այդպես, չի կարելի այդպես, ու քեզ հերվից կանչում է քո հարազատ հայկի տեսլականը, հակազգային, հակահայկական, հակաեկեղեցական, հակաբանակային, հակարցախյան, այս ամեն ինչը մենք ես հիշացնելու ենք, որ չի կարելի, երբ որ չես հասկանում, ինչպես մենք ինչի ենք ստեղ հավաքված եւ առհասարակ ինչի համար է այս ամեն ինչը կատարվել, մեր երկու հաղթանակները, չեմ կարծում, որ դու պետք է լինես իշխանության, բնականաբար ընկել ես Պինգվին Վինիկի օրը, նախանում ես միջարություն, հետո դիմում ծնողներին, չի կարելի, 1000 անգամ, միլիոն անգամ չի կարելի, ու չի կարելի նաև անարձագանք թողնել քո տխմարագույն հայտարարությունները, երեք չդիմացար, то есть երեք դիմացար, այսօր չդիմացար, որ երեք դիմացար, ու դու անպայման պետքա լայվ աներ, ու ասեմ քեզ այն Պանդորայի արկղը, որ բացեց Լավրովը, դու չես կարողանալու փակես, չի ստացվում, ողջույններ, լիքը ողջույններ բոլորիդ, մերսի, որ միանում եք, Լավրովյան Պանդորայի արկղը չես կարող փակել ու չես կարող անանուն հոդվածներ գրելով քո վրայից ցրել ու չես կարող պապիկներ ցեղասպանության հուշարձանի մոտ շատ ցավալի կերպով, բայց արդեն ԿՊ-ի տրադիցիաների շնորհքով օգտագործելով մաքրել քո վրայից այդ Պանդորայի արկղից դուրս եկած փոշին դու չես կարողանալու նորից նախկիններ հոլովելով, նորից նախկինների վերաբերյալ ատելություն քարոզելով, վերացնես այդ հսկայական, ուրեմն փղին, որը բերեց ու փոքր Հայաստանի հյուրասենյակի ուղիղ մեջտեղը դրեց, կարելի ասել ամբողջ հյուրասենյակը այդ փղով լցրեց, Լավրովը։ Եվ բնականաբար դու հիմա օգտվում ես ինչ-որ Սորոս ազգիների բարիքներից, որպեսի ներկայացնես իբրև թե Լավրովի հայտարարությունը դա ռուսամետ հայտարարություն է, որը ուզում է ձեզ բերել անպայման ռուսական քաղաքականության տիրույթի տակ գցեք, կարծես թե մենք այդտեղից ինչ-որ տես պատրաստվում ենք դուրս գալու, ընդհակառակը մենք ունեցել ենք հավասարակշռված քաղաքականություն, երկու քեզ նախորդած իշխանությունների օրոք, որը եղել է լավագույնս ծառայեցնելու միջոցը Արցախյան հիմնախնդրի լուծմանը այնպիսի ելքով, որով ցանկանում են այն ձյաձերը, որոնք իսկապես իրենց կյանքը դրել են եւ իրենց արյունը եւ իրենց ընկերների, զինընկերների արյունն են մատաղարել այդ հողին, իրենք ճիշտ քաղաքականություն են վարելիս եղել ու այս քո Սորոս ազգիների շեփորները, որ ահա ռսի ստրուկները չգիտեմ ինչ, դուք ինչի ստրուկներն եք, ջահելներ, դուք ինչի ստրուկներն եք, դուք Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ Իսրայելի եւ ամերիկյան հատկապես դեմոկրատների օրակարգը մեր տարածաշրջանում առաջ տանող ցավալի օրեն եմ սա ասում, որովհետեւ շատերդ կարող եք ավելի ճիշտ գործունեությամբ զբաղվելիս լինեիք ու ավելի բարվոք վիճակում լիներ պետությունը դուք փորձում եք փրկել այս Թավշյա Վակխանալյան, որի քաոսային բնույթը, որի քաոսային եւ բավականին գործից չհասկացող բնույթը նախ եւ առաջ պայմանավորված է եղել տվյալ իշխանությանը ավելի օգտագործելի դարձնելու մտահղացմամբ արևմուտքի կողմից սցենար, որը մենք տեսել ենք տարիներ շարունակ իրագործվելիս Ուկրաինայում, Վրաստանում, հատկապես Սիրիայում վերջին ժամանակներում ընդհանուր մերձավոր արևելքում, որովհետև մերձարևելյան մեծ տարածաշրջանում, ինչը ամերիկյան ռազմավարության մեջ կոչվում է մեծ մերձավոր արևելք, մեր դերը, մեր քարտեզագրությունը ըստ իրենց տեսլականի հանդիսանում է հենց այդ ուժերի առաջնահերթությունը, որի տեսլականով իրենք տասնյակ տարիներից ավել է շարունակում են իրագործել Փուլայնի 97 թվականին իրագործված Փուլայնի տարբերակը եւ ես կլինեմ այդ անձը, որը միշտ ձեզ հիշեցնելու է, որ ոչ թե Լավրովն է 1997 թվականի Փուլայնի մասին գով քարել կամ դրա մասին որևէ հղում ներկայացրել որևէ կերպ, այլ հենց Բոլթոնը, երբ որ եկավ ձեր էյֆորիկ իշխանության առաջին օրերին, այսպես ասած ամերիկյան պեչատով ձեր ճակատը այսպես պակնելու, ինքը հայտարարեց, որ վերջին անգամ, Պրիվետ Սերգեյ ջան, մերսի որ միանում եք, ես ես մի անգամից թափով մտել եմ թեմայի մեջ, որտեղ սկսում են ասել, երկարա լայվ ու չգիտեմ ինչի, հետո սկսում երաժշտություն եմ դնում, մեր մարդկա երաժշտությունը լսում, անալիտիկան չի լսում, մարդկա անալիտիկան է լսում, երաժշտություն ասում են, в общем, ես երաժշտություն սիրում եմ, ինքը միշտ թեմայի մեջ է, մենք այսօր խոսալու ենք մանկապարտեզի մասին, ու Բոլթոնն էր հայտարարություն արել, հարգելի մանկապարտեզ, որ վերջին անգամ ինքը այսպես ազատ եւ հանգիստ Երևանում իրեն զգացել է
1997 թվականին։ Սա երևի այն կրեշենդոնը Լևոն Տեր-Պետրոսյանի կարիերայի, որտեղ հանկարծ ինքը տեսել է, որ թուրքերի հետ քիրվայության եւ հող հանձնելու միջոցով ինչ-ինչ հարցեր լուծելու իբրև թե այն նպատակով, որպեսի Սերգոն լավ ապրի, դա հնարավոր կլինի, եթե ինքը վերցնի Հայաստանի Հանրապետությունը եւս եւ մինչեւ կոշիկի ծայրով մտցնի Բոլթոնի աչքը։ Մենք նման մտադրություն չունենք, այդպիսի մտադրություն չուներ Վազգեն Սարգսյանը, այդպիսի մտադրություն 96-ից 98 թվականին չուներ ամբողջ քաղաքական էլիտան դիմադիր թե ընդդիմադիր, որոնք հունարեն արտահայտություն կա կամ արևմտահայերեն կարելի ասել Լևոն Տեր-Պետրոսյանին խնդրեցին վալիզներդ հավքե եւ հոստեղեն ոչդ քաշե, ինչպես որ ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանի հորն են խնդրել Սիրիայի իր հայրենակից համագյուղացիները, որովհետեւ չի կարելի սեփական դիտարկումները շատ կեղծ, բարեպաշտական եւ բավականին այսպես հայկական նուտրոից թլպատված լեզվախաղերով, բառախաղերով գրված հոդվածներով մեր վրա սաղացնել պրո-թուրքական օրակարգը, իրականացնելով արևմուտքի այն տեսլականը հստակ ձևով, որը յուղած, այսպես շարժիչի ձևով աշխատում է դեռևս 95 թվականից ի վեր կամ Չեչնիայի երկրորդ ճակատից ի վեր, երբ որ ամերիկյան ընդհանուր արևմտյան այդ բլոկը, որի մասին ես խոսում եմ որպես քաղաքակրթական պատերազմների այդ արևմտյան թևը, երբևէ չբացառելով այդ թևի ներսի հակասությունները, այսինքն իրենք ստրատեգիա ընդունեցին, ըստ որի Ռուսաստանի Դաշնության դեմ գործելու լավագույն միջոցը ոչ թե հսկայական միջոցներ եւ միջոցառումներ ձեռնարկելն էր հսկայական Ռուսաստանի Դաշնության տարածքում, այլ ընդհակառակը Ռուսաստանի Դաշնության հետ հարակից, այսպես կոչված Բլիժնիե Զարուբեժիե, Ուկրաինա Ну, այնտեղ բալթիկական երկրները, բայց դա մի քիչ Մարսելի է, բայց խոսում ենք Կենտրոնական Ասիա, Անդրկովկաս, խոսում ենք Ուկրաինա եւ Մոլդովայի մասին։ Այդ իսկ պատճառով հսկայական միջոցների ներդրումը եւ քաղաքական ուղղվածության ամերիկյան, անգլիական արևմտյան ուժերի օգնության ծրագրերը, որոնք 90-ականների սկզբին Հայաստան էին ժամանել իբրև թե մեզ օգնելու եւ այդ 90-ականների հետաքրքիր մթնոլորտի պայմաններում, այսպես կոչված հետ սառը պատերազմական նոր աշխարհի կերտման գործին էին լծվել, հանկարծ այդ Չեչնիայի ճակատում պարտություն կրելուց հետո որոշեցին նոր ստրատեգիա, ըստ որի այդ գործողությունները, այդ զարգացման ծրագրերը սկսեցին բավականին սերտաճած կերպով գործել սորոսական եւ բազում այլ հասարակական կազմակերպությունների եւ ուղեղային կենտրոնների, արևմտյան ուղեղային կենտրոնների հետ եւ այն թվականներին իսկապես չկար ավելի քաղաքանրույթի համար, ավելի քաղաքանրույթի լայն շրջանակների համար բավականին տեսանելի ենթատեքստ նման գործունեության մեջ արևմուտքի մեզ պարզ չէր որն են իրենց նկրտումները ամբողջ 90-ականների ընթացքում ընդհուպ մինչև 2005-ի Մյունխենյան ճառը Պուտինի մեր ամբողջ բլոկը այսպես կոչված հետ խորհրդային տարածքը մենք մտածում ենք որ մենք ստեղծում ենք իրապես այդ նոր պատմական դարաշրջան, որտեղ մենք ունենալու ենք հավասար ուժերի միջև միջազգային իրավունքի նորմերով ղեկավարվող ՄԱԿ-ի փառավոր հովանու ներքո համագործակցող ուժային կենտրոններ, ուժ ներկայացնող գեոքաղաքական հարցեր լուծող կենտրոններ, այսինքն մեզ թվում էր համենայն դեպս Գորբաչովին այդպես խոստացել էին, այդպիսի տեսլականներ ներկայացրել են 90-ականներին, որ մենք իսկապես գնում ենք դեպի բազմաբևեռ աշխարհ եւ ուրեմն մենք ունենալու ենք այս քաղաքական որոշակի մշակույթի փոխանակման ծրագրեր մինչ այդ երկաթե վարագույրի հետևում ապրող հասարակությունների քաղաքակրթությունների միջև, որպեսզի լավագույնս ծառայեցնենք այդ համագործակցությունը առաջիկա ավելի խաղաղաբարո աշխարհի, ավելի մեկը մյուսին հասկանալու, ըմբռնելու ընդունակ աշխարհի։ Եվ այս դեպքում հետաքրքիր է, որ հետ խորհրդային որոշ երկրներին ու կոնկրետ Անդրկովկասի մասին խոսելիս եւ այլն, դեպքում մենք հանկարծ ունեցանք լիդերներ, որոնց մեջ ներդրված էին հսկայական ձևով Իսրայելի եւ Թուրքիայի հետաքրքիր ծառայություններ, հետաքրքիր խմբավորումներ, որոնք սկսեցին իրենք եւս աշխատել
որպեսզի այդ ՀԿ-ների հետ միևնույն ժամանակ նաև լինի համագործակցություն այդ մեզ համար բավականին թշնամական տրամադրվածություն ունեցող ու հատկապես Թուրքիա-Ադրբեջանի մասին է խոսքը, ունենանք հետին դրով ինչ որ Նիկոլը անվանում օպերատիվ կապ, ունենանք նման հարաբերություններ։ Եվ այս տեսլականի շրջանակներում էր, որ 97 թվականին Բոլթոնը իրան շատ հանգիստ էր զգում Երևանում, որովհետև Լիսաբոնում Լևոն Տեր-Պետրոսյանական իշխանությունը տվել էր իր համաձայնությունը այն փուլային տարբերակին, որի տրամաբանության շրջանակներում Լավրովը շեշտում է, որ կատարվել են բանակցություններ Նիկոլի իշխանության օրոք եւ որ հայկական պատվիրակությունը ժամեր շարունակ Ժնևում եւ այլ մի քանի քաղաքներում բանակցություններ է վարել, այլ ոչ թե խորհրդակցություններ եւ դա եղել է կոնկրետ փաստաթղթի շուրջ, որտեղ սեղանին դրված է հողերը հանձնելու ուրեմն փուլային տարբերակը, որին ընթառաջ եւ տվյալ իշխանությունը իրականացրել է այնպիսի գործողություն, ինչպիսին է օրինակ Ղարաբաղի ադրբեջանական համայնքի լեգիտիմացումը, ինչպիսին է օրինակ Արցախյան հերոսների դեմ զրպարտությունների, հետապնդումների, քաղաքական հետապնդումների, նաև գեներալիտետի հանդեպ շատ վատ որակավորումների ամբողջ արշավը, որպեսզի Արցախի ազատամարտի հետ առնչություն ունեցող մարդիկ դաշտից հեռացվեին, այդպիսին էր Բոլթոնյան արդեն Նիկոլի էպոխայի Բոլթոնյան հրամայականը, այն ամբողջովին տեղավորվում է պատմական կարծրատիպերից ազատվելու ամերիկյան հսկայական ներդրված այսպես տեսլականի սահմաններում եւ դրա հետ միասին ապրիլյան հաղթանակի վերաքննությունը մեր պարլամենտում, ինչը եթե դիտարկելիս լինեինք, որ մենք գործ ունենք ժողովրդավարական մեթոդաբանությամբ գործող իշխանության հետ, որի հիմնական նպատակն է իսկապես իրավական պետության նորմատիվներ սահմանելը, մենք կհասկանանք, որ այդ նորմատիվները սահմանելու հետ միաժամանակ տվյալ պետությունը մաքսիմալ ձևով պետք է ծառայեցներ այդ գործառույթը պետական շահերի հետ մաքսիմալ համադրության տեսլականով, այսինքն եթե դու դատի ես տալիս ինչ-որ գեներալների, հերոսություն արած մեծ անունների, որոնց անվան հետ ուղղակիորեն կապված է այս կամ այն շրջադարձային հաղթանակը Արցախի ազատամարտում, ապա դու դա պետք է անես իրավական դաշտում այնպես, որպեսզի չորակազրկվի, չարժեզրկվի, չնսեմացվի բուն այդ հաղթանակը, չնսեմացվի, չհերքվի, չժխտվի բուն երկու հաղթանակների փաստը եւ երբ որ դու իրականացնում ես նսեմացնող շոուներ, դու իրականացնում ես պետական ռեսուրսի վատնում, այնպիսի ձևով, որ թե ներքաղաքական դաշտում դու ազատվես քեզ քո կարծիքով իբրև թե ռևանշիզմով քո դեմ գործողներից եւ միևնույն ժամանակ արտաքին հարաբերություններում Բոլթոնին տված այդ ամերիկյան կողմին տրված այդ ամբիշյանի ինչպես է խոստումը իրականացնելու պահով դուք տեսնում եք, որ մենք ունենում ենք հետաքրքիր, այդքան էլ ոչ ժողովրդավարական, այդքան էլ պետական շահերից չբխող քայլեր, որովհետև այս ձերբակալությունները, այս զրպարտությունները այս հսկայական մեծ պատոկը ինտերնետ տարբեր սայթերի, որտեղ կեղծ ինֆորմացիա է շրջանառվում, որտեղ թուք ու մուր է թափվում, հենց վարչապետի օրինակով ոնց որ ինքը լայվերից դուրս է գալիս, անպատասխանատու հայտարարություններ է անում, ապա այդ սայթերը եւս տվյալ հերոսների դեմ անմիջապես բանակցություններից առաջ։ Պետականամետ մտածելակերպ ենթադրում է, հարգելի Նիկոլ, այն պետականամետությունը, որի մասին դու չզլացար, չգիտես ինչու ծիծեռնակաբերդի հուշը համալիրում խոսել, չնայած այդ вообще դրա համար չենք հավաքված։ Այդ պետականամետությունը ենթադրում է, որ դու հակառակորդի հետ բանակցելուց առաջ դու սեղանին, բանակցության սեղանին, դու նվերներ չես շնորհում, դու իրեն ոչ մի նվեր, ոչ մի բան չես տալիս, մինչև որ դիմացինդ ամբողջապես համաձայնված չլինի այն պայմանների հետ, որոնք մերն են։ Այսինքն փաթեթային մոտեցում, փաթեթային լուծում եւ մեր հայկական կողմի փաթեթային լուծման ընկալման շրջանակներում նոր փուլային լուծումներ, այսինքն դու ես բառախաղերից օգտվում, որպեսզի թյուրիմացորեն մանիպուլացնես հասարակական կարծիքը Արցախյան հիմնախնդրի լուծման վերաբերյալ։ Եվ պատահական չէ, որ նման մանիպուլացիաների դիմելիս դու անպայման փորձարկում ես պոպուլիստական ինֆոպատերազմական գործիքակազմ եւ դրանով էլ հենց կարողանում ես կամ փորձում ես ինքնահաստատվել Արցախյան հիմնախնդրից մեծ չափով ոչինչ չհասկացող, հիմնականում փողոց փակած եւ այդ հիմնախնդրի նյուանսներին չտիրապետող զանգվածներին։
դու չես փորձում կրթել կառավարությունը պետականության գնացող կառավարությունը ինքը պետք է կրթի ժողովրդին առայն թե մենք ինչի համար ենք հավաքված ինչի է Արցախի հիմնախնդիրը շատ կարևոր ինչու է դա կանգնած մեր սոցիալ-տնտեսական զարգացումների հենքում որն է դրա ազգային տեսլականը Եթե միայն դու բավարարված լինեիր այդ ինչ որ անփորձությունից ելնելով նման սխալ ձևով դատավարություններ կազմակերպելով նման սխալ ձևով բանակցություններ վարելով մենք դեռ կարող է ինչ որտեղ ունենայինք որոշակի ենթադրություններ կասկածներ որ միգուցե իսկապես սա բխում է անգործությունից անփորձությունից երկար տարիներ բուն այս թեմայի հետ չզբաղվածությունից եւ ընդհանուր քո թշնամական վերաբերմունքից Աննախադեպ թշնամական վերաբերմունքից երկրի ներսում քաղաքական տարբեր ուժերի հանդեպ, հատկապես կռվածների հանդեպ, բայց այս միջոցառումները դու նաև համալրում ես հետաքրքիր համակարգված պայքարով ընդդեմ ազգային արժեքների։ Այսինքն դու գնում ես եկեղեցու դեմ, դու գնում ես բանակի դեմ, դու գնում ես կրթական ծրագրի դեմ։ Այս ամեն ինչը մեկ ամբողջականության մեջ է դիտարկվում։ Ու դու այսօր չդիմացա, դու այսօր էլի լայվ ես մտել, ու դու ոնց է, ես տենց բան չեմ տեսել հայոց պատմության ողջ ընթացքում, որ մեկը դուրս գա ու ասի, որ իր ապրիլի 24-ը այն մյուսի ապրիլի 24-ից ավելի լավն է։ Ես նման դեբիլություն պետական մակարդակով ամբողջ պատմության ընթացքում ես չգիտեմ այդպես բան, ես չգիտեմ ոնց է դա կատարվում, ինչի է դա կատարվում։ Ոնց կարաս ասես, որ քո ապրիլի 24-ը ավելի լավ, ավելի պոզիտիվ բան մնե, հա? Արևմտայերեն խոսին, որ ճիշտ հասկանաս ինչի նկատի ունեմ։ Շատ ավելի պոզիտիվ էր քո ապրիլ 24-ը, քո անձնական ձիձեռնագաբերդն էր, քո անձնական արշավն էր, քո անձնական շրջանն էր, քո անձնական տարածքն էր։ Ինչը դարբեր է։ Դու որոն զոհերու հիշատակի հաշվին գործես քո քաղաքական հաշիվներդ կոչել։ Ինչ իրավունքով ացևով գվարվես գոր։ Ոնց կարելի է դուրս գալու ասել, որ այն մյուս ժամանակներում ժողովուրդը փողոցում սեմուշկա էր չրթում, իսկ քո ժամանակ ինչ լավ է կորոնավիրուս կա տունը նստած են սեմուշկա չեն չրթում։ Ու քո ապրիլի 24-ի կազմակերպված ձևը նշանակում է, որ դու բերում ես նոր, ինչ ես անում, նոր քաղաքակրթական եսի միջ, ախպեր, դու մի հատ Այդ խոզի միսը, որ անցած տարի փողոցներում ուտում էիր, դու անձեռոցիկից օգտվելու կանոններ սովորի, դու քո խոհանոցում տախտակի վրա սխտոր կտրելու կանոններ սովորի։ Սովորի գոքնոցով առհասարակ խոհանոցում աշխատել ու երեխեքիդ հետ երբ որ վարչապետ հալով ընկնում ես կադրի մեջ, այնցալը սեղանի վրա ալկոհոլ չլինի, հետո դուրս արի, ամբախ զամբախ դուրս տուր քո իջևանի խոզաբույծի ու խոզ խանձողի քաղաքակրթությունից։ Քո ինչն է քաղաքակրթական, այն որ մենակ դու մտար այդտեղ, այն որ դու չես հասկանում ինչ է նշանակում սուրբ նահատակած հիշատակ, դու գիտես ինչպես են իրենք նահատակ որպես ինչպես է սրբադասվել այդ 1.5 միլիոն զոհերը, դու ում վրա ես դուս եկե ցեղ շպրտում, ու դիտավորյալ օգտագործում ես ատկատ բառը ռուսերենով, նամիկայց նա շտո, առաջին անգամ Ռուսաստանի Դաշնության ղեկավարը չոգեկոչեց քեզ ոչ մի բան չգրեց հասկանում ես Մեր ցեղասպանությունը իսկապես ճանաչած պետությունը քեզ բանի տեղ չի դնում դու զրո ես Ու քո այս հիմա խլվլալը ընդդիմադիր դաշտում պարակտություններ մտցնելը կատարում է որտեղ այնտեղ լիբերալ դաշտը շատ ոգևորվել է նոր գումար է դուս եկել Սաբյանինի պարտիայով ես ուզում խաղաս Լևոնի ցախավելը ոտքերիդ մեջ մցրած դեռ ուժի մեջ է Պուտինի հրաժարականը դեռ քո գրպանի մեջ է Դա է քեզ այդ ոգևորվածությունը ապահովում Ուզում ես ասես, որ 100-ամյակի իսկապես բացառիկ ոգեկոչման արարողությունը, որտեղ ներկա են գտնվել պետությունների ղեկավարներ, որտեղ իշխանությունները 20 տարի շարունակ ներկայացրել են ամբողջ աշխարհին ցեղասպանության ճանաչման կարևորությունը, ցեղասպանության ճանաչումից հետո Այդ ցեղասպանության փաստը ժխտելու քրեականացման հսկայական լոբինգային աշխատանք են իրականացրել դուք որ գրողի ջանդամից եք եկել դու ու քո քթի ծակի մեջ վերընկած սորոսականները որ դուք պետքա թուրք-ադրբեջանական լոբինգը որ ես անձամբ եմ տեսել ինչ ձևով է գործում ինչ տեսլականներով ու ինչպիսի լեզամտածողությամբ Բրյուսելում Դու գաք ու համահայկական 20 տարի շարունակ տևած միացյալ աշխատանքի հսկայական արգասիքները դու վերցնես
զրոյացնես, դու զրոյացնես, ցույց տալով իբրև թե քո ապրիլի 24-ը ավելի լավն է, քան մյուսը, ու որ քեզ մեղադրում են ինչ որ պրո-թուրքական, քեզ ոչ մեկ ոչ մի բանի մեջ չի մեղադրում։ Լավրովը դուս է եկել, ասել է, որ ձեր շան տղեն եկել է ստեղ, նստել է այս թղթի կողքը ու բանակցություն է վարել։ Դու օգտագործում ես ոգեկոչման արարողությունը, որպեսզի Լավրովին չպատասխանես։ Դու օգտագործում ես վարչապետի օֆիսը, վարչապետի ինստիտուտը, որպեսզի լայվ մտնես դիշով կահալով ու սկսես պախարակել ինչ որ նախկինների։ Մենք դրա մասին չենք ուզում լսել, ես ուզում եմ հասկանալ, Լավրովը սուտ է խոսում, թե ճիշտ է ասում, ոչ թե քո քթիծակից դուս եկած այն պոակների կողմից գործարկված YouTube-ան ալիքներում, ես ուզում եմ քո բերանից լսել, նստում ես լայվի ժամանակ, զանգում ես Լավրովին, սպիկերը միացնում ես ու ասում ես, ես քեզ հեսա ասֆալտին եմ փռելու, ես հիմա քո ծնոտն եմ ջարդելու, ես քո թաթիկներն եմ կտրտելու, ես քո թևերն եմ կտրելու, որովհետև դու ստախոս ես ու դու սուտ լուրեր ես մեր մասին տարածում, որովհետև քո արտգործ նախարարի հերքումը վերստին հերքվեց Լավրովի կողմից եւ դա կատարվեց ապրիլի 24-ին։ Այսինքն սխալ Ռուսաստանի Դաշնություն է եկել 100-ամյակին մասնակցել եւ մենք ունեցել ենք շատ խորհրդանշական արարողություն, Հռոմը եւ Վատիկանը սխալ են եղել, հայոց ցեղասպանության ճանաչման եւ նահատակների սրբադասման գործում, որովհետեւ դու այնտեղ Վատիկանի պատվալներում ինչ որ մեկին պետքա բռնես, որը Գրիգոր Նարեկացու անունը դարձրեց տիեզերական մասշտաբի կարեւորության ամբողջ արևմտյան քաղաքակրթության համար, հայությանը ներկայացնելով հսկայական, այսպես մեծ միջազգային լոբիստական դաշտում մասնագիտական առաջին անգամ ներկայացրեց մեկ այլ հարթույթով, բացի ցեղասպանությունից եւ դրանից բխող Արցախյան հիմնախնդրից։ Դու ինչպես կարող ես ինչ իրավունքով առհասարակ մտնես ու մեղադրես ինչ որ մեկին, ինչ որ ատկատների մեջ։ Դու ունես փաստարկ, դու վարչապետը չես, դու դեռ դեղին մամլո լրագրող Նիկոլն ես, եթե դու ինքդ քեզ համարում ես ու քեզ շատ ավելի հանգիստ ես զգում դեղին մամլո լրագրող Նիկոլի Կաշվի մեջ, դու գնա ՀԺ-ի խմբագրատուն, այնտեղից լայվեր արա։ Ու ոչ մեկ քո մասին չի խոսի, դուք մարգինալներ եք, դու էլ կինդ էլ ձեր հետ աշխատածները, որոնք իրանք լրագրողներ են անվանում, չկա լրագրողական մասնագիտացված դաշտ Հայաստանում, որովհետև դուք 20 տարի եզի տղությամբ եք զբաղվելուց եղել։ Դուք չունեք այդ լրագրողական տաղանդը, որտեղ այլ պետություններում ստիպում է, որ BBC լինի, չգիտեմ, Daily Mail լինի, Telegraph UK լինի, Independent.co.uk լինի, ինչ ուզում ա լինի, մի հատ իրանց թագուհու թագի ծերի քարի մասին մի հատ քրիտիկա չեն գրի, որտեղ պետականության շահը ընդեղ է։ Դուք քանի տարի եք Արցախի վրա ու ցեղասպանության խնդրի վրա Լևոնի կողմից, Լևոնի քթի կեղտերից սարքած շարիկներ շպրտել, քանի տարի շարունակ։ Ու քանի տարի եք ծրագրավորում շարունակել այդ նույն գործունեությունը, բայց այս անգամ ցավոք սրտի վարչապետի գրասենյակից, վարչապետի ինստիտուտի կարգավիճակով։ Վարչապետ ես, ունես ապացույց, խնդրեմ դատական համակարգ, ունես քո թևի տակ աճացրած վնգստացող դատավորներ, օգտվիր իրենց բոլոր հնարավորություններից, զանգիր Սասունին ՀՔՑ, ձայնագրեք լկտիաբար, ձայնագրությունը ուտեչկա տվեք ու խնդացեք ամբողջ գիտակից հասարակության վրա։ Ու թող քո կնիկը գա ու նորմալ պետություններ իրա բպրեչալով առաջին անգամ այցելելուց հետո ասի, որ ինքը նորմալ երկրում ժողովրդավարության հետ է հապանցիկ ձևով ծանոթացել։ Ու ես իրա երեսին թքեմ, ասեմ, որ այդ նորմալ երկիրը ժողովրդավար է, որտեղ այդ նորմալ երկրում, երբ որ նման ուտեչկա կա, երբ որ վարչապետը ուղղորդում է դատաիրավական համակարգի որևէ օղակի, ինքը համեստաբար իրա կնգա թելադրանքով գիշերը, դու տենց ես չէ Էմինեին գրել, որ Էրդողանի գիշերը ինչ որ բաներ ասի, ու տես գիշերը մարդու թելադրում ես հրաժարական։ Հանուն ժողովրդավարության կայացման պետության ներսում, ոչ թե հանուն ԿՊ-ի ես մտածում, որ դա այսենց գորգիտակ լցնես այդ ձեր կեղտը, այդ առանձնատունը, որտեղ դուք իբրև թե տենց վերանորոգում եք արել, երևի գորգերի տակից ինչ կեղտեր են դուրս գալու ձեր գնալուց հետո։ Դուք իրավունք չունեք վարչապետի ինստիտուտի մակարդակը իջեցնեք այն աստիճանի, որտեղ ամենայն հայոց եթերից իլուր ամբողջ աշխարհի հնչում է ատկատ բառը ռուսերենով,
Դուք հասկանում եք Ռուսաստանի Դաշնությունից լսողները ինչպես են դրան վերաբերելու, եւ որ իրենք սպասում են, որ դուք Լավրովյան հայտարարության մասին ինչ որ բան եք ասելու, դրա փոխարեն գալիս է այդ բառը, դուք ապականում եք 100-ամյակի ցեղասպանության ոգեկոչման 100-ամյակի հսկայական ձեռքբերումները, որտեղ քեզ թվում է, որ ամբողջ ազգը պետքա շարունակի ձեր դեղին մանլո խմբագրի փոքրիկ ուղեղի հատույթի շրջանակներից դիտարկի պետական խնդիրները անձնավորված մակարդակի վրա։ Դուք այնքան եք իջեցրել պլանկան հայկական քաղաքական դաշտի ձեր իսկ պահվածքով։ Դա պայքար չի կոչվում։ Զրպարտություններ, գումարների դիմաց, նիվաների դիմաց գրված զրպարտությունները չեն կայացնում լրագրողական դաշտ Հայաստանում, այսօր էլ չեն կայացնում։ Բոլոր փողով տակից եսիմիշ կեղտեր, մեղտեր, էշություններ գրողներ։ Անձնավորված չի որևէ նորմալ երկրի քաղաքականություն, այն երկիրը, որը նորմալ է, անձնավորված չի։ Ինքը չի կարող դուրս գալ զրոյացնել 100-ամյակի ձեռքբերումները, Արցախյան հիմնախնդրի լուծման շուրջ ձեռքբերումները, Իսկանդերը Հայաստան բերելու առումով ձեռքբերումները, ապրիլյան հաղթանակի ձեռքբերումները, Արցախյան ազատամարտի ձեռքբերումները, որտեղ Վիզիտիլի իր դեղին փոքրուղեղ կենթանու հայացքից տեսանկյունից այս անձերը իրեն գվատն են, Ղարաբաղյան կլանը, որը մեզ թալանել է, մեզ չգիտեմ ես ինչ է արել, հա եկավ դարեր վարչապետ, բեր դիր դատարանում ապացուցի, զզվցրիր թողիր արդեն։ Այդ ինչից է, այդ հոդվածները, որով դու հարուցել ես Քոչարյանի դեմ, հիմա միեդում, այսինքն հիմա կարդում են, այս աշկերները ճակատին է թռնում։ Ինչով է տես դու հպարտանում, որ լայվ կարաս մտնես զոմբիների ակաժներին լապշա կախես, այս գլոբալ այսօրվա աշխարհում, որտեղ տարածաշրջանը եռում է, դու ում ես համոզելու, ինչքան ժամանակով ես համոզելու, ասենք զոմբիներին համոզեցիր, պողոսներին համոզեցիր, որ իրանց թիվն էլ գնալով պակասում է։ Դու հասկանում ես տարածաշրջանը ոնց է քեզ նայում։ Դու հասկանում ես, որ միայն այդքանը հերիք կլիներ, իսկապես չանձնավորված պետական շահմտածող գործչի համար, որ ինքը կամ հրաժարական տար, կամ երեք նշածս Իսրայելի ձևով կոալիցիոն ճգնաժամային կառավարություն հիմներ, բոլոր խելամիտ ուժերին դիմադիր թե ընդդիմադիր հավաքագրելով, դնելով որպես առաջնային տեսլական Արցախի հիմնախնդրի այս կետերը, որից մենք որևէ զիջման, որևէ փոխզիջման այս պահի դրությամբ պատրաստ չենք գնալու, եւ մնացած տնտեսական խնդիրները միմիայն միացյալ ուժերով, փոքր 3 միլիոնանոց երկիրը միմիայն միացյալ ներքին ուժերով կարող է ինչ որ բան ստեղծել։ Որովհետեւ դու անձնական շատ մեծ հակակրանք ունես շատ գործիչների հանդեպ, որովհետեւ 20 տարի պրոստը ցեխը շպրտելու ցեղեր իրանց վրա, դու հրաժարականը տուր գնա Կան Հայաստանում շատ ավելի լավ, քեզնից ավելի բարձր, որակավորում ունեցող կադրեր, ավելի մասնագիտացված կադրեր, տարբեր նախարարություններում, նույն ազգային ժողովում, որոնք ընդունակ են մասնագիտացված քաղաքական մակարդակով լուծել այս կամ այն խնդիրը։ Քո պոպուլիստական կապկային շոուն բոլորին հյուծել է։ Նման բան հայոց պատմությունը չի ունեցել, որ լիդերը դուրս գա, մերկապարանոց հայտարարություններ եւ մեղադրականներ հնչեցնի այլ քաղաքական ուժի հանդեպ այն դեպքում, երբ որ ինքը կարող էր դատական գործեր սկսել եւ ապացուցել իր ասածը, եւ միևնույն ժամանակ չափել, որ իմ ապրիլի 24-ը քո ապրիլի 24-ից լավն է։ Որտեղ իմ լուսային էֆեկտը սենց, իսկ քո ժամանակ մարդիկ փողոցում սեմուշկային չրթել։ Քո ժամանակ էլ անցած տարի այսօրը մարդիկ պրոսպեկտում խորովածի միս են ուտելուց եղել, причем դու այնքան սոված էիր, այսինքն երկու ձեռքերով հարցակված այդ մսի ու լավաշի վրա, որ նույնիսկ հասկացել ես, որ խոզը Իջևանի խոզը։ Դու ես քաղաքակրթությունից խոսում։ Երկու տարի է ստորին ատամնաշարը չես սարքել, այդ ատամնաշարով դու Եվրոպայում ման ես գալիս ու այդ բերանի մեջ Արցախի հիմնախնդիր է հնչում։ Դու ասա Լավրովին ինչ պատասխան ես տալու, ինչ ես պատրաստվում իրեն ապացուցել, ինչ ես բերում սեղանին, որը քո նոր կետից է սկսվել, որ այսքան տարիների ընթացքում տևած բանակցությունների ժամանակ որևէ կողմ չի ունեցել այդ պայծառափ հայլատակումը իր ուղեղի, որպեսզի այդ նոր տեսլականը դրին սեղանին։ Որն է եղել քո նորը։ Հողերի հանձնումը, որ կան լուծումներ, որոնք պետք է բավարարեն թե Հայաստանի ժողովրդի, թե Արցախի ժողովրդի եւ թե չգիտես ինչու Ադրբեջանի ժողովրդի ակնկալիքները։ Նման լեգիտիմություն դու չունես ադրբեջանցիների մանդատ, մենք չունենք Ադրբեջանի ժողովրդի, ես դաժե խնդիր ունեմ, որ կա տենց բան Ադրբեջանի ժողովուրդ, հա, ու ինչ որ մենք իրանց շահերից բխող ինչ որ բաներ պետք է անենք ու դու էլ լավ տղա ես, դու ամբողջ աշխարհին դուրս ես գալիս, ասում ես, որ տեսեք, դու տենց աննախադեպ հայտարարություն ես արել, իսկ տնեցի քո հայրենակիցները քեզ այսպես չեն հասկանում, որ քեզ էլ այդ ձևով ցիտեն
ադրբեջանական մամլո միջոցները ու ասեմ, որ այս ինչ լավ լիդեր ունեն, оказывается, իրանց ժողովուրդն է ագրեսիվ դուրակ կրիտին եւ այլն, քո ձերքը սխալ ժողովուրդ է անկել։ Տենց կոմպլիմենտ մեկ էլ իրանք Լևոնին են արել։ Ու դրա համար ժամանակն է, որ դու իսկապես փասափուսդ հավաքես ու գնաս։ Ու այս նույն օրն է, ինքը իր լայվով խոսում է, միևնույն ժամանակ ապրիլյան հանձնաժողովում, այսօր լսումներ են կատարել, Լևոն Մնացականյանին են բերել։ Գեներալ Լևոն Մնացականյանը Արցախյան հերոսամարտի ակնառու գործիչներից մեկը անուն, որից դողում են թե Թուրքիայում եւ թե Ադրբեջանում։ Հիշեք, մենք դեռ բանակցային փուլում ենք, Լավրովի ասած բոլոր պայմանավորվածությունները զորիկ ենք արդեն ձեռք են բերել մնում անստեն ստորագրան, հենց որ բարով խերով այս կորոնավիրուսը պրծնի եւ այլն, այսինքն հələ բանակցությունները չվերջացած, այս մարդիկ այն անունը շարունակում են, տեսնում եք, այս ժեստը, նվերները շարունակվում է գնալ դեպի Ադրբեջան։ Կորոնավիրուսից կարային օգտվեին, ոչ մի լսումներ, ոչ մի բան չկազմակերպեին։ Չէ, Սերժ Սարգսյանին են բերում, հիմա Լևոն Մնացականյանին են բերում, իբրև թե Արցախյան ազատամարտի եւ այլն, այսպես հարցեր տան։ Սա ողբերգություն է, սա ազգային ողբերգություն է։ Մենք առաջնային պետք է դնենք պետական շահը եւ որևէ այլ խնդիրներ դրա ենթահամակարգում պետք է լուծվեն իրավական դաշտում։ Միմիայն առանց նսեմացնելու ոչ զինուժը, ոչ գեներալների հաղթանակները, առանց նսեմացնելու մեր որևէ հաղթանակ առհասարակ։ Անտանելի է, ես ուզում եմ սենց միացնեմ, դուք լսեք ինչպես է այնտեղ խոսակցությունը գնում։ Լրագրողների պահվածքը առհասարակ, հարցումների վիճակը, այնտեղ ինձ թվում է ես արդեն տեսնում եմ Անդրանիկ Քոչարյանը սկսում է ինչ-որ մեղանչել արդեն, ինքը արդեն սկսում է շատ վատ զգալ այդ ամեն ինչից որ կատարվում է, չէ Նիկոլ։ Դու էլ ես չէ զգում, որ շատ շատերը քո թիմում սկսում է վատ զգալ։ Ես տվել եմ բոլոր հարցերի պատասխանը, որ ուզել է հանձնաժողովին։ Ցանկացած հարց ստացել է իր պատասխան։ Կարծում եմ պարոն Քոչարյանը նշեց, որ հարցազրույց բանը պատասխաններ եղել է անմիջական, եղել են կանկեղծ, ներկայացրել ենք այն իրականություն, որ եղել է ապրիլյան թողումներ են եղել, դրանք կարող էին էական նշանակություն ունենալ պատերազմի ընթացքի համար եւ հստակել մի բան այդ կարող է կասկածի տակ դրվել նաեւ հայկական կողմի ըստ էության հաղթանակը։ Օրինակ, իհարկե ոչ։ Պատերազմի ընթացքում ինչպիսի միջոցառումներ են եղել, որոնք կարող են կասկածի տակ դնել հայկական կողմի հաղթանակը։ Ո՞վ է կասկածի տակ դնում հայկական հաղթանակը։ Մի հատ լրագրողի հարց լսեք, ով է կասկածի տակ դնում հայկական կողմի հաղթանակը, ով։ Ադրբեջանցին։ Մենք այդ հաղթանակի հիման վրա ունեցել ենք Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի եւ Ժնևի պայմանավորվածություններ, որովհետեւ ԵԱՀԿ համանախագահողների համար այդ հաղթանակը եղել է անկասկած բնույթի հաղթանակ։ Ովքեր են կասկածում այդ հաղթանակը։ Ձերքներդ բարձրացրեք, մի քայլ առաջ եկեք, տեսնենք ովքեր են, ում է ձերք տալիս, որ մենք հրաժարվենք մեր հաղթանակից։ Այս ովքեր են պատրաստվում այս լրագրողներին։ Ասենք ինչ որ մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներում Բուշերին գնար սենց հարցեր տար ու ասեր ինչ եք արել Իրաքում, որը կասկածի տակ է դնում Իրաքում ձեր բերած հաղթանակը, причем չեն էլ հաղթել, փաստացի չեն էլ հաղթել։ Ինչ որ մեկը գնար հարցականի տակ դներ ամերիկյան բանակի ինչ որ ձեռքբերումներ Իրաքի տարածքում կամ Սիրիայի տարածքում, no, USA ասում են, ես ամենասենց մարտատիած, չգիտեմ ինչ հանցագործություններ գործած գեներալների սպայական անձնակազմին, այսպես ձեռքերի վրա պահում են, ռոլիկներ են սարքում, որ նույնիսկ դուք եք նայում, Իրաքում, Սիրիայում, Լիբիայում, հա, անմեղ մարտիկ սպանած զինվորները հետ են գալիս տուն, Ամերիկայում ռոլիկներ են սարքում, որ վայ, այս ինչի զինվոր մաման են, ինչի զինվոր պապան, եկավ դպրոց, երեխուն սյուրպրիզ արեց, վայ տեսեք ոնց են հուզվում Մեսյանեյան, ընդ մի 10 պաշկա իրաքցի երեխա է սպանել Իրաքում ինքը։ Բայց իրենց պետքա ծախեն այդ Իրաքում մեծ հերոսություն արած հանուն Ամերիկայի, ինչ որ տենց իմիջի բանակի պետքա ծախեն։ Մեր բանակը տենց իմիջի կարիք չունի, եղած տեղից, եղած հաղթանակից, առաջին անգամ 6 դարերի ընթացքում 2 հաղթանակ տարած բանակը։ Էս ինչ հարց է։
Ինչ է նշանակում ինչ որ բան եղել է process-ում, որը կասկածի տակ կդնի հաղթան։ No, ծիծ ջան, քուր ջան, այ այսքան ծտի ուղղը, մրջունի ուղեղն էլ է մեծ քո համար, տարրական կերպարներ, որ թերթերի խմբագրություններից են դուրս գալիս այս լրագրողները, որոնք ասում են կասկածի տակ դնենք ապրիլյանի հաղթանակը։ Вы о чем, արա, գժվել եք լրիվ։ Որ պետությունը տենց էշություն կանի։ Այս պահի դրությամբ Թուրքիան մեծ կորուստներ է կրել Իդլիբում, իր երկրում ներկայացնում են հսկայական հաղթանակները։ Հաղթանակ են կրել։ Ռոլիկներ են սարքում, սերիալներ են սարքում, այդ սերիալներից նոր սերիալներ են ծնվում, հայկական հեռուստատեսություն են մտնում։ Երևի այդ նույն հայկական հեռուստատեսությունից են այս հարցերը գալիս։ Ով է ձեզ իրավունք տալիս կասկածի տակ դնեք, դասալիկ հայվան է, ասում եք այդպես մի խոսա։ Հետո էլ ասում եք մի խոսը, այս երեխուն որտեղ են սենց կրթել, որ ֆակուլտետից է դուս եկել, ոնց կարաս հայ գեներալին հարցնես, ինչն ես դու եսի մինչ արե պատերազմի ընթացքում, որ կարա կասկածի տակ դնի հաղթանակը, քուր ջան, ով է քեզ իրավունք տվել դու կասկածի տակ դնես հաղթանակը, թուրքն է քեզ բզբզել, Սորոս ազգիներն են քեզ բզբզել, տրեյնինգների են տարել Թիֆլիսում, Կիևում, երկու հատ շանլակոտ ես տեսել, սիլիբիլի ես արել, քեզ թվում է, որ վсё դու դարձա ժուրնաշլուխ արա իսկականից։ Էս ինչ վիճակա։ Գեներալ Մարթը հասկանում եք այս լակոտը, вообще դշիտ, որովհետև կա ես գեներալը։ Այս լակոտը հայերեն սենց խոսում է ափեղ ծփեղ, այսպես կաֆեյշնի, այսպես էշություններ է, չգիտեմ, քանի դրամ է, տորտ ուտում, տորտ եմ կերցնում, զս շոկերները թուլանում են, դառնում պրադվինուտի ժուրնաշլուխներ էլի իսկականից։ Ու դուք գեներալին եկել եք այն գեներալը, որի շնորհիվ դուք вообще շնչում արտաշնչում եք ու դաժե հայերեն եք խոսում։ Ես սենց բան չեմ տեսել։ Սա աններելի է բոլոր խմբագրատների համար, դուք ինչով եք զբաղված, ինչ խմբագրի, սաղդ հայկական ժամանակ եք դարել, սաղդ իշխանություն եք ուզում, արա գնացեք մտեք կառավարական, արեք ձեր կամերաները, ես ձեր սպասարկող անձնակազմին, ես կիսագրակ այդ դեբիլ հայվան ժուրնալիստներին, տարեք մրցրեք, թող ձեր ամեն ինչը թող կասկածեն, բալիկ ջան դու չես կասկածում, դուք Նիկոլին հարց կտաս, օրինակ աղջիկ ջան, նորից 2 տարվա ընթացքում ինչ որ բան արել է Նիկոլը, որը կասկածի տակ է դնում, вообще ժողովրդավարության ու իրավական պետության կոնցեպտները։ Գեներալի վրա հիմա սենց բան ինչ որ սենց որովհետև դուք թավիշ եք, թավշե ժուրնալիստ ես, թավշե դեբիլ ես։ Միանշանակ պաշտպանության բանակը կատարել է իր արժև դրված խնդիրը։ Պաշտպանության բանակը կատարել է իր արժև դրված խնդիրը։ Այսինքն սա իրավական կատեգորիաներ են։ Բալիկ ջան, պաշտպանական բանակ նշանակում է, որ քո առաջին չակրանել են պաշտպանել, հասկանում ես։ Այսինքն մենք հարցակողական չենք։ Սա բանակցային գործընթացում կոնկրետ տերմինաբանություն է, որը շեշտվում է իշահ մեզ Ադրբեջանի հետ հարաբերություններում, բանակցությունների ժամանակ հարաբերությունների ընթացքում։ Դու երբ որ ասում ես, որ իրանք սխալ բան են արել, նշանակում է մենք պաշտպանական չենք եղել։ Դու մեզ բերում ես դնես ագրեսորի կարգավիճակի վրա, որով զրոյացվում են այն պայմանավորվածությունները, որով մենք դե ֆակտո սահման ենք ձեռք բերում։ Եվ ոչ ոք մեզանից այլևս չէր ասում, որ այ այսինչ հողը оказывается տարածքա ու պետքա ինչ որ սս տրվծվի խոսքի այն բանին Մերիբան խանմին ու իր այն նաժիշտներին ու խզմալներին, ում հետ խուճուճը դեմ չեր լինի, օրինակ ինչ որ տենց զարդերից, փամփուշտներից զարդեր հակած նստեր մուղամ լսեր ու չայ խմեր։ Մեր արչև դրված առաջադրանքը կատարել ենք։ Այսինքն դու պետք է այնքան լրագրող լինես, հայամետ, պետականամետ, հա, որ հասկանաս, որ դա նշանակում է, որ բանակը առաջադրանք է դրել սխկի թուրքի մամային են բանից անի, ու որ չգան, որ քո տուն չմտնեն քեզ ու քո մամային են բանից անեն, եւ ըստ դրա իրանք այդ առաջադրանքը իրականացրել են եւ ըստ դրա քո պուճուրիկ ուղեղը մի քիչ պետքա սենց երկունքի մեջ ընկնի, մի քիչ սենց վիբրացիաների մեջ, չգիտեմ ինչերի մեջ, շնչես, արտաշնչես, մի քիչ նեյրոնային նոր գոտիներ բացվեն, որ դու հասկանաս, որ այդ հաղթանակը, որ դու դնում ես կասկածի տակ, դու կասկածի տակ ես դնում քո անձնական ու քո ընտանիքի գոյությունը, որի վրա աչք կա դրել, սահմանից այն կողմ քեզ այսին գայլային հայացքով ու ախորժակով նայող Թուրքիան։
То есть դու ոչ թե անznավորված ձևով որ սա այն գեներալ Լևոն Մնացականյանն է, որի վրա խուճուճը իր թարս թարախ հայացքով գնաց է Ղարաբաղ տեղ թույն ու թարախ է թափել, մարդու ավտորիտետի վրա, մարդու ընտանիքի հասցեին, մարդու գործընկերների, զինընկերների հասցեին, ու այդ видите ли քեզ իրավունք տվել, որ դու տես լոքշանաս Երևանի կալի դորներում ազգային ժողովի, որ տիպը եթե խուճուճը ինչ որ մեկի դեմ սս պրախոդներ արել, ուրեմն դուք էլ այտենց խուճուճը ձեր պախանն է, ձեր գլխավոր ժուրնաշլուխն է, ու դեք ձեզ տվել է այդ իրավասության այդ տարածքը, որտեղ դու սես քացում մոտենում եք խոսքի գեներալներին, դե լիմեք պատմի ոնց ես կրվել, ոնց ես հաղթես, ես քեզ կբացատրեմ բան սենց, էլի։ Բա տենց է, ես պետք է այդ բառով իրանց դիմեմ, բա ոնց կարելի ասել, արա որ երկրի մեջ է խոսքի դնեն ասեն Բաբաջանյանի, Բաղրամյանի, մեր գեներալների հաղթանակները, դնեն ասեն իսկ դուք նացիստական Գերմանիայի դեմ, ասեն Բերլին, որ մտակ Քոչարի parեցիք։ Այդ Քոչարին արդյոք ինչ որ միջոցառումների էլեմենտներ ուներ իր մեջ, որը կարող է կասկածի տակ դնել այդ հաղթանակը։ Ու պրիչոմ ամբողջ արևմուտքը հիմա զբաղված է նույնիսկ երկրորդ համաշխարհայինի արդյունքները վերանայելով ու մեր հաղթանակի ֆակտորները որակազրկելով, որպեսի նոր պատերազմ սկսելու լեգիտիմություն ունենա թե Ռուսաստանի սահմանին հարակից եւ թե ամբողջ մերձավոր արևելքում։ Այս երեխեքը տո ես չգիտեմ որ ֆակուլտետից են, այս լոմկի մեջ գտնված էակները դուզ գալի։ Հասկացանք Նիկոլը դեբիլը իր գործն է, այս որ ֆակուլտետից է այս երեխեն, ով այս հարցը, մենք գտեք էլի, ինձ հետաքրքիր ով է իրան դաս տվել։ Հաղթանակել է եւ այն թերությունները, որ կան, իհարկե ցանկացած տեղել անելիքներ կան, ինչքան էլ անենք, ինչքան շատ անենք, այնքան անելիքները ավելի շատ են։ Ու տեսեք ընդհատում է։ Մարդը ասում է թերություններ ամենտեղ կան, այսինքն այս բալիկին ինչ որ մեկը տրեյնինգ է արել, ինչ որ միտեղ, երևի են թուրքերին ներող էակները տրեյնինգ են արել, որտեղ իրենց բացատրել են, որ оказывается կա պատերազմ մղելու լեգիտիմ ձևեր, որտեղ դու փամփուշտներ կրակելուց եւ թուրքի մաման լացացնելուց առաջ պետք է հատուկ զբորնիկ բացես ու տեսնես որն է ամենամարդասիրական ձևը թուրք գյուլելու։ Ասենք ըստ խոճուճի անպայման պետք է դու սնայպերական վինտովկան ձեռքդ բռնած ժամանակ ունենաս բախվորած հայացք քո աչքերում եւ դա հոգեբանորեն այսպես պետք է sense transmit պետք է անես մեծ դիստանցիայի վրա այն թուրքին, որի ճակատին ու աշկերի մեջտեղը դու sense գյուլում ես, որ ինքը մեռնելուց զգա, որ դու այդքան էլ չէիր ուզում իրան սպանել, բայց այնպես ստացվեց, որ չնայած վախվորած էր իմ հայացքը, այնուամենայնիվ ես քեզ կրակեցի եւ ես քո քեզ ասենց աշկերիդ մեջտեղը sense դες պուլյան այսպես հագցնելուց ճակատիդ մեջտեղի սատկսնելուց առաջ ես գարանտիա ես երաշխավորել եմ, որ այդ վինտովկան, որը իմ ձեռքում է, ինքը լեգիտիմ վինտովկա է, այդ վինտովկայի մեջի պուլյան լեգիտիմ պուլյա է, այն սպան ու այն գեներալիտետը, որը հրամանը տվել է, որ դու վերցնես այդ լեգիտիմ վինտովկան լեգիտիմ պուլյայով, բարձրանաս լեգիտիմ ծառի ճյուղին ու լեգիտիմ դաշտի հեռավորությունից լեգիտիմ ձևով գյուլես թուրքի ճակատին, այդ սպայական եւ գեներալական անձնակազմը եւս լեգիտիմ է, որովհետեւ եթե խոճուճը հայկական ժամանակում ապրիլյանի ժամանակ գրել է, որ այս գեներալները լեգիտիմ չեն, ու դու չլինի, որ չլեգիտիմ գեներալի հրաման therefore չհրամանի հիման վրա չվախվորած աչքերով չլեգիտիմ սնայպերական վինտովկայից չլեգիտիմ պուլայով խփել ես չլեգիտիմ թուրքի ճակատին, նշանակում է տեղ թերություններ կախպեր ես, սրբության սրբոց է պատերազմը, պատերազմը մարդասիրաբար պետք է կռվցվի, սպանելուց մեղմիկ քայլերով անշրշուն չի կարա թերություններ լինի, անթերի պատերազմ ենք ուզում, մեր ժուրնաշլուխները իրենք ցանկանում են անթերի պատերազմ, եթե դուք ասում եք, որ ռազմական բահը եւս գործիք է, ինչի նկատի ունեք, դե բալիկ ջան ասենք, եթե ես իրա պրոֆեսորը լինեի, այդ պահին, որ թուրքը գալիս է քո վրա, ու քո կողքը ծառ կա, գերան կա, դանակ կա, լապատկա կա, Կիրպինչ, քարպինչ, չգիտեմ, չորոքոպինչ, լյուբոյ բան ձեռի տակ դու պետք է վերցնես գյուլես թուրքի խելքին, անկախ նրանից քո աշկերը վախվորած էին, իրանն էլ վախվորած, ու այդ պահին դուք երկուսով քարերը sense բարձրացրեցիք ու դա խտկական կինոյի պահ եկավ, երկու թշնամիներ նայեցիք իրար sense վախվորած հայացքներով ու որոշեցիք, որ դուք չպետք է այս sense այս քարը գամեք մեկը մյուսի գլխին, որովհետև կան Եհովայի վկաներ աշխարհում, եւ մենք ինչի համար ենք այս ամեն ինչ անում, չէ որ Հիսուսը մեզ ասում էր, քարդ վայր դիր
թող որ թշնամին իր քարով զանի քո գլխին ու գա ու կոտորի 1.5 միլիոնին այսինքն ծեշություններով եք զբաղված հա խոսքի ինչ թերություն կյանք ինչ թերությունից պետք է խոսա գեներալը ով որ թուրքի մաման գյուլելա գամելա լավ արել աստվածա էլիանի եթե ձեր անշնորհքության պատճառով էլի գա որ դու դες լոքշի մեջ հելես այդպես դեբիլ հասկանում ես այդ դեբիլությունը որի տեսանկյունից դու այդ հարցերը տալիս ես you can afford it because of him դու այդ լոքշությունը քեզ թույլ ես տալիս որտեվ ինքն է այդ ստեղծել այդ լոքշությունը հասկանում ես Այստեղ ես իհարկե մենք այդ ուղղությամբ աշխատում ենք պաշտպանության բանակի այդ ուղղությամբ աշխատում Ըստ մարդը արդարացնում է որ մենք աշխատում ենք թերությունները հանենք Այդ մասով դեռևս չպատասխանենք այդ հարցին, որովհետև հարցեր կա պետք է դեռևս ճշտի։ Դա արդեն հանձնաժողովը կորոշի, եթե կարիք կլինի ներկայացնելու կներկայացնի, եթե ոչ, արդեն հանձնաժողովի իր աշխատանքի վերջում ամբողջական կներկայացնի։ Բայց ճակատագրական սխալներ եղել են այդ օրերին, որոնք կարող էին այսինքն Եթե մենք ասում ենք խնդիրը Էլի ասում ճակատագրական սխալներ եղել են Որն է ճակատագրականը ջանիկս Կատագրական սխալներ Իսկ այն որ 100-ից ավելի զոհ է լինում 100-ից ավելի զոհ չի եղել ապրիլ 2-ից մինչև 5-ը ապրիլ 2-ից մինչև 5-ը եղել է 75 զոհ որից 35-ը ժամկետային զինծառայող են եղել Պարոն Մնացականյան, եթե ինչպես ասում եք եղել են հանձնաժողովը եզրակացությամբ կներկայացվի ինչու նախկինում նախորդ իշխանությունների օրոք այդ հարցերը չէին արծարծվում Ինչով է պայմանավորված Ինչու նախորդ իշխանությունների օրոք այդ հարցերը չէին արծացում То есть полный дебил Полный Այս տղեն ես չգիտեմ միտեղ տարեք իրան սենց կրթա ուսումնա գիտա մարզա զինվորա ռազմական ինչ որ տենց դեգերումների ենթարկեք потому что այսպես դեբիլ սերունդ է աճում This is not right Կա վերլուծական Խոսքի կգնաս Ստավշա խմբագին է իր ասում Մի հատ այնց Էլադոր է Մի հատ այնց հարց կտաս Անենց հարց կտաս, որ նախկինները երևա, որ նախորդների ժամանակ չէր կարա սենց հանձնաժողով լներ, բայց видите ли հիմա թավիշի վաղ, հիմա մենք կարանք, եւ դա դարձնում է խոչուչին ժողովրդավարության, քաղաքական կին գործիչ, առաջին տիկինը, ես աննախադեպ Գանդին, եւ աննախադեպ Գանդի առաջին կնիկը եւ գրողուզար ցավը, այս զիբիլություններով են զբաղված։ Պարզապես չի հանրայնացել Այսինքն եղել է վերլուծական, չի հանրայնացվել, то есть զլակոտը բանակ չի գնացել։ Ինքը ռազմական արվեստից ոչ մի բան չի հասկանում, որ ձյաձերը գնում են պատերազմ, լեգիտիմ ոչ լեգիտիմ ձևերով, թուրքի մաման գյուլում են, այն բանից են անում, հետո հետ են գալիս տուն, նշում են, ինչը ոնց կատարվեց, որպեսզի հաջորդ անգամ շատ ավելի լեգիտիմ ձևով, շատ ավելի սիրուն ձևով սպանած սատկացրած լնեն, ու իրանց սխալները շտկեն։ Ու բնական է բոլոր նորմալ երկրներում ժողովրդավարական, որ նման ինֆորմացիաները քննարկվում են, վերլուծվում են, մասնագիտական, նեղ, բարձր պաշտոնեական շրջանակներում, որտեղ պատերազմը դա մի բան է, որը ամեն կապտամազիկ ու սենց պլանքաշ ռեժիսորի, որոնք ցավոք սրտի ազգային ժողովում են նստած, խելքի բանը չի, այլ լուրջ ձյաձերի խելքի բանն է, որտեղ այդ լուրջ ձյաձերը չեն գնում Կիևներ, չեն գնում Ստոկհոլմներ, չեն գնում Թիֆլիսներ, չեն գնում գրողի Գյորմամիշներ, գնում են 20 մետր հեռավորության վրա, Թուրքի ճակատին այսպես գյամը պահելու ու սատկացնելու։ Ու այդտեղ է իրանց որակական տարբերակը։ Ու այս լնգու լավազ լամուկներին, այս ժուրնա շլուխներին, տարեք վերապատրաստման ոչ սորոսական ծրագրերով։ Սա սորոսական ծրագրերի, ամերիկյան, անգլիական եւ այլն, այն որ sense գալիս են, չէ, հիշում եք, չէ։ Իշխանության այս թավշյա իշխանության առաջին օրերին նստում են մեր հասարակությունը ունի մեդիագրագիտության պակաս։ Մենք պետք է ամեն կերպ աշխատենք, որպեսզի մեդիագրագիտության մակարդակը աճի այնց, որ երբ որ Նիկոլը խոսում է, էշությունները դուրս տալի, ասում է իմ ապրիլի 24-ը ձեր ապրիլի 24-ից լավ է։ Մենք սաղը սարաձյուղի պես պետք է դա ընդունենք, խավարա։ Ոչ մեկը չհակաճառի Նիկոլին։ Այդ իրանք պատրաստումի վայր այդ մեդիագրագիտություն, որովհետև մենք խնդիր ունենք ազատվելու պատմական կարծրատիպերից, մենք մեր եկեղեցուն պետք է նալենք, մենք պետք է գամենք մեր բանակը խաչին, մենք պետք է սենց, մենք պետք է նենց եւ այլն եւ այլն։ Եվ որ այս նույն ընթացքում, ասենք այս ժուրնալիստները պետք է հարց տալուց լինեին, օրինակ ինչի է կորոնավիրուսի ստատիստիկան Հայաստանում այսքան մեծ եւ ինչի են խճողումներ Երևանյան փողոցներում, եթե ստատիստիկան գնալով աճում է, ու մենք չունենք այդ միջոցները, ու մենք ունենք շատ սնկրտացող առողջապահության նախարար, որը ասում է, որ ընդհանուր մինչև տարի կես այս mayhem-ը, այս nightmare-ը, այս կաշմարը շարունակվելու է, որովհետև
Մարտա 1-ը աղջիկս ճակատագրական մեծ սխալ է թույլ տվել ժամանակին առաջին իսկ կորոնավիրուսի դեպքի մասին տեղեկացված լինելու ընթացքում եւ համաշխարհային առողջապահական կազմակերպության պրոտոկոլների մասին տեղեկացված լինելու իրադրության ժամանակ արտակարգ իրադրություն եւ կարանտինային պայմաններ չի հայտարարել եւ ուրեմն վարակը տարածվել է եւ այդ ճակատագրական սխալը հիմա շատ մեծ կասկածի տակ է դնում առհասարակ քոնիկոլի ընդունակությունը որևէ արտակարգ իրադրության պայմաններում որևէ խնդիրներ լուծելու ինչի հետևանքով այդ կերպարը լայվերը անում, անիմաստ էշությունները դուրս տալիս ու փորձում է չգիտես ինչի ցեխել շպրտի նախկինների վրա միևնույն ժամանակ ամբողջովին քայքայելով, վնասելով Ռուսաստանի Դաշնության հետ մեր ունեցած կապերը։ Իսկ Ռուսաստանում նազրիվայդ բունտ, հետաքրքիր բաներ է կատարվում, ու մենք չպետք է այնտեղ խառնվենք, մենք չպետք է ստեղ խառնվենք, մենք вообще ոչ մի տեղ չպետք է խառնվենք, որտեղ մենք այսքան միտք ենք։ Որտեղ պատմականորեն ամեն անգամ երբ որ մենք գնում խառնում ենք այնտեղ որտեղ մեր գործը չի, գալիս են ու կտրում են մեր գլուխները, ու կտրում են մեր տարածքները, ու մենք մնում ենք առանց ոչ մի բանի, բայց բնականը այդ process-ից առաջ լիքը կերպարներ, պոպուլիստ շունշանգյալ հայվաններ, հելնում են գնում են քուչեկը մեյդանները ու ասում են մենք կգնանք այս 11,000 հեկտարը հետ կբերենք, մենք կգնանք այդ 800 հեկտարը հետ, մենք էսի կանենք, մենք կգնանք հեսա քշելով մտնում ենք վան, հեսա քշելով մտնում ենք մուշ ու սասուն, արա տո սրանք ովքեր են եկել են ձեզ ասում են զգուշ եղեք չեզոքություն բաներ եք sense ազգային միաբանություն էսյանեյան, ոչ մի ազգային միաբանություն մենք ենք հերոսները, մենք ենք չգիտեմ ինչերը, ու մեկը տենում ես առանց հայերի ներկայության այլ պետություններ, նստել են քարտեզը փրել են իրանց դիմաց, այսպես տորտի պես կտրտում են, Արցախը ստեղից են կտրտում, Ադանան մադանա անդեից են կտրտել արդեն, Ղարսը ստեղից են կտրտում, ու դու մնում ես ոչ մի բառով, դու մնում ես նույն կոտրված տաշտակի առաջ, որպես ինչպես ասել էր Պուշկինը, տադու սիրտը դղյակ էր ուզում էր թագուհի ելնի, ոսկե ձկնիկնել իր ամոց սենց սպասարկու աշխատի։ Իսկ այդպես երազանքները, երբ որ դու անում ես ու շնորհակալություն չես հայտնում, ոչինչ որ դու ունես երազանքներ, բայց դու անշնորհակալ ու ապերախտ ձևով ես ամեն ինչ անում, դու թքելու ես փայտիկին, սաղ ազգը թքելու է փայտիկին։ Այս ճակատագրական սխալի պատճառով, այն ճակատագրական սխալի, որի անունն է թավշյա դեբիլա զոմբիականություն։ Այդտեղ է ազգը թքելու փայտիկին։ Ոչ թե որովհետև Լևոն Մնացականյանը աժում եկավ ինչ որ բան ասեց, դու էլ սենց գնացիր, մի հատ սենց քոփայ փողից փագեցիր, էլի դու գեներալին հեսա մի հատ կապացուցես, որ իր կռված ձևը այդքան է լեգիտիմ չէր, որովհետև վիզիտելի խուճուճը իր տեսլականը ունի вообще սախ պատերազմների մասին։ Իսկ Նիկոլը вообще ըստ Տարասովը այնպես մի հատ փուչիկա սարքել, որ տիպը ապրիլյան պատերազմը սարքել է Ռուսաստանը, որպեսի Ադրբեջանի բերի գցի իր եսի ինչի տակ, այս դեբիլությունները որ դուք սևը սպիտակից ճանաչել չգիտեք, դուք ձեր պետության խերը, ձեր պետության շահը չեք կարում հասկանաք, որովհետև ասել եմ սրանից առաջ էլ, հայը դա մի բան է, որը ընդունում է, որ արվեստի բնագավառում, գրականության բնագավառում, նկարչության, երաժշտության բնագավառում, ինքը ընդունում է իր մեծերի շկոլան, ինքը չի անձնավորում իր մեծին, ինքը կարա ունենա մեծ, որը շատ վատավարվել իր կնոջ, իր երեխեքի հետ, ինքը կարա ունենա մի հատ մեծ, որ մի հատ նորմալ խոսալ չգիտեր, բայց այդ մեծը ստեղծել է գլուխ գործոցներ, այդ մեծը ստեղծել է հսկայական կտավներ, հսկայական պատարագներ եւ այլն եւ այլն։ Բայց Իրանը շկոլա է, եւ ուրեմն հաջորդ քայլողը այդ արահետով, որը պետքա փորձվի չափվել Եկմալյանի կամ Կոմիտասի պատարագի հետ, ինքը չի դնելու կազմականդի այդ մարդկանց անձերին, ինքը պետք է այդ շկոլայի մեջ, ինքը պետք է հետ կշարունակի։ Ձեզ ինչի է թվում, որ պետականության կառուցման գործում մենք չպետք է ունենանք քոքված, այսպես լավ դիվանագիտորեն եկեղեցական այսպես էլիտա, որ համաշխարհային այս հոգևորականության հետաքրքիր գաղափարաբանական պատնեշները իրանց պետությունների գեոքաղաքական ռազմավարությունները որոշելու այս պատերը, որտեն սիրուս սարքում են շիաները, իրանցը հրեաները, իրանցը սունիները, իրանցը եւ այլն, ինչի իմ հայն է, իմ հայ եկեղեցականն էլ, իմը չպետք է սարքի։ Ինչի իմ ռազմական արվեստի կարկառունագույն ներկայացուցիչները հսկայական լիդերները, հսկայական հերոսություն մեծ գործ արած մարդիկ, ինչի չեք ընդունում, որ իրանք շկոլային ու իրանից դու պետք է սովորես։ Դու ջանիկս Լևոն Մնացականյանից, Ռոբերտ Քոչարյանից, Սերժ Սարգսյանից, Վիտալի Բալասանյանից, Սամվել Կարապետյան, Օգանովսկուց, դու պետք է սովորես թուրք գյուլելու արվեստը, դա շկոլա է, հասկանում ես, շկոլա է, որը դու վեզդար չես ունեցել, ջանիկս։
դու ունեցել ես Անդրանիկ Փաշա, դու ունեցել ես Դրո, դու ունեցել ես Նժդե, բոլորը մահացել են քո երկրից դուրս, որովհետև դու քո միցքյա, տարրական ուղեղով մտածում ես, որ դու այնքան կաս, որ դու ես գեներալին, ոչ թե շկոլա պետքա վերաբերվես, այլ քո կարծիքով գեներալը դա մի բան է, որ Կարմիր Խալիբերի փռվի, քո անտեր հայվան խոճուշտը վրով պետք է քայլի, որովհետև ինքը տենց BDSM ձևով է պատկերացնում ժողովրդավարություն կոչվածը։ Որովհետև իր տրեյնինգով զբաղվել է ԼՏՊ քոր անտերը։ Որ սախքյանք զայնքու լապատկա բռնաշ չկա, նի то, что թուրք խփած։ Գրիչ կրծող մի հատ առնեք, դուս եկել մատենադարանի պատվալից, ու այսենց անիծում է, այսենց սա աղազգի դրի 30 տարի կոնկրետ անիծում է։ Ու մենք այնտեղ հարցեր չունենք տալու։ Այն մեկի շկոլան ընդունելի է, որովհետև նա պետությունը կազմակերպող շկոլա է, տանում այսպես դուս այսպես պարկսնում է Թուրքի տակ, Սորոսի հետ միացյալ ուժերով։ Այսպես դուս տանում անգնում եք Թուրքի տակ եք ուզում պարկեք, արա, թե Պարսիկի տակ եք ուզում պարկեք։ Ու այս գեներալ ձյաձերը, որ ռազմավարական որոշումներ են կայացնում, ոնց բալասիպային արևմուտքի Ռուսաստանի հետ զզվելի է այդ երկրների հետ։ Մի ձև, որ դու ողջ մնաս, որ դու вообще ծնվես, որ քո ծնվելը ու հայրեն խոսալ вообще հնարավոր է լինի։ Ինքը շկոլա չի։ Դու պետք է գնաս իրան դաստասով էր, Ավինյանն էր գնացը պաշտպանության նախարարությունում լեկցիա կարդալու։ То есть դնում ստորացնում եք կոնկրետ, հա, արա։ Այդ Ավինյանն է շկոլա, որ մեր պաշտպանության բանակը ինչ բան պետք է կարդա, պետք է ասի ինքը, էլի։ Թե իրան պետք է ասացվի։ Ու вообще պաշտպանության բանակը պետք է ասի Նիկոլին, թե ինքը ինչ ռակուրսով, ինչ դիրքով ծիծեռնակաբերդում իր բերանը փակ պահի։ Որ Թուրքի ցանկյունային հարցակում չուտենք։ Դուք հասկանում եք, որ մենք չունենք պետականամետ գործիչների շկոլան ընդունելու, ասես գլխից վրա տեղ ունես։ Ու նոր դրանից հետո արգումենտացիայի մեջ մտնելու, որ ասես ձյաձ, գիտես, այս ինչ բանը մի քիչ սենց է, այս ինչ բանը մի քիչ նենց է, մի քիչ ձյաձերի կարծիքը լսես, չէ՞ ախպեր։ Քացով դռները բացում մտնում են, մենք կարծիք ունենք, թե դու ոնց պետք է այդ պատերազմը կռվեիր։ Որ գա երկրորդ նախագահ դատարան, կանգնի ինչ-որ տենց ինչոս քթից վատ վիճակում գտնվող դատավորին ու ասի, ես Թուրքին մեջքս չեմ դարձրել։ Հայվան ասենք, այդ հայվանը ես եմ ավելացնում, в общем, քեզնից պետք է ես վախենա, Նիկոլից պետք է վախենա, այս ձյաձերը պետք է Հայաստանից թողնեն փախնեն, որտեվ մենք Ուկրաինա ենք։ Պետք է թողեն, որ արուն թափվի, որ հետո իրաց դիկտատոր սարքեք, որ գաք այդ շոու բեմադրությունները, դատավարությունները կազմակերպեք։ Թուրքին մեջքով չկանգնած մարդկանց, եկել ես կանգնում ես իր դեմքին նայում ես ասում ես պատերազմը հաղթանակ չի, հաղթանակը հաղթանակ չի կասկածի տակ եմ դնում, որ ինչ։ Քանի ձև բացատրենք պետությունը ինչ բան է։ Ինքն է, որ պետքա քո համար շկոլա լինի, թե դու ես, որ իր համար շկոլա պետք է լինես, որովհետև եթե ինքը թուրք է գյուլել հարյուրներով, դու պրոստը ինչ-որ պլասկաստոպի, փողոց փակոցի դմդմփու էշության ես մասնակցել։ Քո էշությունը ու թուրք խփելը նույն հարթությունն է։ Դու ված չես զգացել, որ Սասուն Միքայելյանն էլ նսեմացրել, որ ինքը պետքա դուրս գա ու խոսա, ու ասի, որ այդ պլասկաստոպի Գյումրուց Երևան քայլելը ավելի կարևոր է, քան Արցախյան ազատամարտը։ Այդտեղ քո sense, չգիտեմ, գոյատևման բնազդը sense չի բարձացել, կունդալինիով վերև թխածով չափալա խփել հետևից ծոծրակիտ։ Հիմա է հասնում ինչա կատարվում, դժվար է հասկանալը, որ այս ձևով է, որ հետո մենք ունենում ենք Արցախյան բանակցություններ, որտեղ չնայած մենք ենք հաղթանակած կողմը, դիմացի կողմը կապիտուլյացիայի չի ենթարկվում, դիմացի կողմը ենթադրում է, որ այդ զինադատարի համաձայնագրով այդ բազարը կարա հավիտենապես շարունակի, այն դեպքում եթե մենք կարանք սիրուն հասնենք քրի ափին, մեր համար մեր պետությունով ապրենք, ոչ մեկի ոչ մի բան պարտք ու պահանջ չունենանք, ու ոչ մեկի խաղաղապահը չկա ու մեր սահմանին չկանգնի։ Ոչ միայն ծրագիր չունի, էլ մի հատ էլ հպարտանում է։ Հելնում է էլի դուսագալի նախկինները ապրիլի 24 ատկատ, այդ դեբիլ Արցախից ինչ կա, ինչ ատկատ։ Հա, երկու հատ զոմբի համոզեցիր, հեսա զոմբի ժուրնալիստներ են, էսա, հետո երբ որ պատերազմ լինի թուրքը գա եւ այլն, չասեք, որ թուրքն է մեղավոր, ռուսն է մեղավոր, մենակ դրա համար չասեք։ Այս ռոլիկները պահեք, որ հասկանաք, թե հայը երբ որ հավանում է, երբ որ ապուշանում է, ինչ պեչատով է, ինչ ձևով է, այդ ապուշ կերպարը, սենց պետք է դպրոցներում դասավանդվի։
Ոչ թե սեռական դաստիարակությունը, որ այսօր անցկացրեցիք ազգային ժողովում, պետքա բերեք իբր թե սեռական բռնությունների չենթարկվելու վերաբերյալ սեռական դաստիարակության դասընթացներ մտնցնեն դպրոց։ Դուք կարեք պետական դաստիարակության կոնցեպտներ մտցնեք դպրոց, որովհետև first առաջինը մենք պետքա գոյատևենք, հետո այնքան շատանանք, որ այդ շատի մեջ լինի ինչ որ այտենց գունավոր եսի ինչ ինչ որ percentage տոկոսայնություն, հետո այդ տոկոսայնությունը յանեմ թե այնքան եսի ինչերի պետք է ենթարկված լինի, որ սա աղազ գնստի այդ բաները սովորի։ Դաշե այդ առումով ձեր գոյատևման բնազդը չի աշխատում։ Ախպեր առաջ հողը պաշտպանենք, առաջ է սահմանները էսյանեն, հետո այս մնացած գունավոր մունավոր հարցերը հետո կլուծենք։ No։ Իրանք հետևը բացելուց են սկսում։ Հետևները բացում կանգնում եք, գալիս է թշնամին կոնկրետ յաթաղանով սաղին քերտում տապում է։ Հետո նստում ասում եք, օй, Հայաստան թուրքը, յաթաղանով թուրքը, եսի ինչը, ապա ինչ պետք է գա։ Բա ինչ պետք է անի։ Որ դու այս շատ ընկելես մեյդան, հետևդ բաց ընկելես մեյդան, այս ձևով, ասում ես արինձի խփի, բա պետք է խփի։ Հիմի թուրք հատուկ ծառայության աշխատողը, ադրբեջանական հատուկ ծառայության աշխատողը, որը այս բոլոր իրադարձություններն է վերլուծում, ի պաշտոնե ու ներկայացնում է իր վերադասներին։ Նայում այս ձեր ինտերվյուն Լևոն Մնացականյանի հետ ազգային ժողովի կարիդորում, ինքը ինչ վիվդա անում։ Ռետորական հարցում է, սա չեմ ուզում պատասխանեք։ Չի երևում, որ սրան ուրիշ պատասխան չկա։ Չի երևում, որ 83% շրջափակված սահմաններով ու պատերազմով պատերազմի սպառնալիքի տակ ապրող պետությունում չի կարող լինել երկիմաստ պատասխաններ։ Որտեղ մենք ինչ որ տես դեմոկրատ, հանրապետական, լիբերալ արժեքների եսի ինչերի բազարներով ենք զբաղված։ No, առաջին բազարն է վժվայնի։ Առաջ այդ բազարը պետք է վժվаць անենք, հետո նոր մնացած այդ բաները զիլինա կխաղակ իրար հետ։ Իտո այդ էլ պետքա ցիվիլ լինի, իտո էսե ցիվիլ չի։ Իտո դաժե արևմտյան ստանդարտով են այս շությունները, եզությունները, որ բերում են Հայաստանը ներմուծվում, հա, իբր թե քաղաքական բանավեճ էսի մին ծախված գործիչներ, փողի դիմաց գրողներ, փողի դիմաց խոսողներ, բան։ Էդ էլ արևմտյան չի, գեղա լրիվ գեղա։ Որակա զրկված, դրսից ազդեցության տակ գտնվող, այս մեկը այս միանից, այն մեկը այն միանից, այս վիճակն է։ Պետք է բսկտվի պետությունը, բայց ինչ պետք է լինի։ Ես էլ անդադ պետությունից պետք է խոսեմ, որտեղ ես չեմ ուզում, որ հայոց պատմության մեջ այս դարաշրջանում ըլնեն սենց ռոլիկներ, սենց ժուրնալիստները ու խոսքի իմ նման մտածելակերպը ռոլիկ չունենա։ Սիրուն այս ռոլիկների մեծ թողարկում կլինի, որ ասեն չի ախպեր, եղել են դեբիլ հայեր եւ եղել են խելացի հայեր։ Խելացի հայ վիժվատ է եղել, դեբիլ հայ վիժվատ չի եղել։ Սկան բան։ Էս է պետք բացատրել։ Հիմա ուզում եմ անդրադառնալ Թուրքիայի Ռուսաստանի հարաբերություններին։ Հիշում եք երեկվա ներկայացրած ռուսական ներքաղաքական դաշտում ինչպիսի սրացումներ են կատարվում։ Դա համադրեք դրանից առաջվա լայվի մասին, որ ներկայացրել եմ տարածաշրջանային մեծ բախումները առայն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ նաեւ Իսրայելը եւ նաեւ Սաուդական Արաբիան եւ նաեւ Թուրքիան շարունակում են ռազմական գործողությունների իրենց սովորական նախապես պայմանավորված փուլերը, հատկապես Իդլիբի վերաբերյալ, երբ որ Թուրքիան օգտագործելով կորոնավիրուսի իր շատ ուշ արձագանքը կարողացավ շատ սահուն կերպով պուտինյան, այսպես բանից, բռունցքից դուրս գալ սողոսկել դեպի նատոյական բռունցք։ Դեպի նատոյական բռունցք սողոսկումը Թուրքիան պետք է պսակի S-400 համակարգերից հրաժարվելով։ Դրա իրավական լեգիտիմ հիմքերը Թուրքիան ներկայումս չունի։ Այսինքն, իր երկու զինադադարի պայմանավորվածությունները Թուրքիայի հետ Սիրիայի հյուսիս-արևելքում եւ Սիրիայի հյուսիս-արևմուտքում բոլորը կատարված են Իրան-Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների եռանկյունում։ Այս եռանկյունին հիմա թուրքական նատոյական տեսլականից ներկայացվում է հետևյալ հետաքրքիր լոբինգային լեզվախաղով, որ սա ոչ թե այս երեքի միջև համագործակցությունը հանուն Սիրիայում խաղաղության կայացման, այլ քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ լեգիտիմ հիմքերով են գտնվում Սիրիայի տարածքում, չնայած Թուրքիան էլ ոչ լեգիտիմ հիմքերով գտնվում, համենայն դեպս Ռուսաստանի եւ Իրանի շահերից է բխում Սիրիայի տարածքում, որ արևմտյան իրենց հակակշիռ էլեմենտը ներկայացված լինի հանձին Թուրքիայի, այսինքն Թուրքիան այնտեղ աշխատում է որպես նատոյա զամինիցել, հա, նատոյա փոխարինիչ, ԱՄՆ փոխարինիչ։ Թուրքիան ասում է, հարգելի ԱՄՆ, հարգելի ՆԱՏՕ, ես հասկանում եմ, որ Օբամայի ժամանակ նախագծված գունավոր հեղափոխության հետևանքով ես ընկա ամբողջովին ռուսական ազդեցության տիրույթի տակ եւ նույնիսկ ձեր վարչակազմից, բացառությամբ Տրամպի, բայց մնացած Պենտագոն, ՊԵՏԴԵՊ, լոբիստական մարմիններ եւ այլն, ոչ ոքը չի ցանկանում, որ ես ունենամ
S400 համակարգեր կամ դրան համասարազոր Patriot համակարգներ իմենա Անկարայում, որովհետև դա է լինելու այն երաշխավորությունը, ըստ որի դուք նորից գունավոր հեղափոխություն իմ վրա չեք ներկայացնի։ Այն ժամանակ, որ դուք գունավոր հեղափոխությամբ գյուլենիստական եկաք իմ իշխանության վրա, ռուսական կողմը ապացուցեց, որ ես ունեի Patriot համակարգի բաց, ու ես իրավունք ունեմ այդ Patriot համակարգը օգտագործել։ Իրականում ամերիկացիները վախոն են, որ թուրքական իշխանությունները ինչ որ պահ կարող է այդ համակարգը օգտագործեն բուն իրենց գործողությունների դեմ Ինջիրիլիկում, որտեղից իրանք իրականացնում են Մերձավոր Արևելքի ամբողջ տարածաշրջանում իրենց ռազմական գործողությունների ավիացիոն գործողությունների 70%-ը իրանք իրականացնում են Ինջիրիլիկից։ Դրա համար Ամերիկան վախում է Էրդողանի ձեռը ինչ որ բան դնի, որտեղ Էրդողանին համարում են այդքան էլ ոչ կառավարելի էակ։ Ինչի հետևանքով ռուսը իրանք գցեց կապկանի մեջ S400 համակարգով։ S400-ները հիմա սիրուն ուպակովկաներով գտնվում են Անկարայի մոտերքում, եւ ամերիկյան կառավարությունը այսպիսի մեսեջներ է ստանում Թուրքիայից, եթե դուք ցանկանում եք, որպեսզի մենք հայտնվենք ձեր գեոքաղաքական ազդեցությունների տիրույթում եւ հրաժարվենք S400-ներից, դուք անպայման պետք է մեզ հատկացնեք Patriot համակարգեր, որոնք պետք է դրվեն Սիրիայի հետ ունեցած սահմանի, ես մի հատ առանձին մանրամասն լայվ եմ արել, ներկայացրել եմ կոնկրետ սահմանի որ մասում, որ հատվածում, Թուրքիան պատճառաբանում է դա ասելով, որ երբ որ թուրքական զորքերը Իդլիբում լինի կամ հյուսիսարևելքում հարձակման են ենթարկվում ռեժիմի ուժերի կողմից տարբեր պայմաններում, իրանք պետք ունեն այդ համակարգերի պաշտպանության, որպեսզի իրենց օդուժի հարվածները եւ առհասարակ իրենց զինվորների կյանքը ավելի լավ ապահովագրված լինի եւ իրեն կարողանան ավելի արդյունավետ ձևով Իդլիբում մարտեր մղել առեն, որպեսզի ՆԱՏՕ-ի շահը իսկապես գերակայի տարածաշրջանում առնվազն հակաբալանս, հակակշիռ դառնալով ռուսական եւ իրանական ազդեցություններին։ Ասում է, եթե դուք այդ համակարգերը մեզ չեք տրամադրում, մենք չենք կարող ձեզ համար ապահովել այդ նպատակը, որի համար դուք անընդհատ հոլովում շահարկում եք Թուրքիայի դերը տարածաշրջանում։ Ու դա կլիներ բարիդրացիական ժեստ։ Թուրքիան չի կարող հրաժարվել S400-ներից, որովհետև փողի մի մասը տրված է, փողի մյուս մասն է պետքա տրվցվի, ու հետո դա պետքա սկսի աշխատել։ Հիմա սա համադրում ենք այն պատմածի հետ, թե ինչպիսի ներքաղաքական քաշքշուկներ են էլիտար կատարվում Ռուսաստանի Դաշնության ներսում, շատ նման է 1905-ից 1917 թվականի պայմաններին, երբ որ լիբերալները хотят свергнуть царя, ու դրա համար իրանք նաև շատ մեծ ներդրում են կատարում ձախակողմյան ամենաշատ տինտիրիտներ կատարող հետաքրքիր օղակների ու սկսում են ներսից պետությունը այսպես ցնցել։ Այդ դեպքում Թուրքիան ասում է, քանի ինչ որ sense գործողություններ է գնում Ռուսաստանի Դաշնությունում, իսկ այդ գործողությունները գնում են, ես ուսամ չմոռանամ դա բացատրեմ, օրինակ վաղը ամբողջ ռուսական օպոզիցիան պատրաստվում է իրականացնելու on-line մեծ ցույց, հատկապես Թյումենից կան շատ ակտիվիստներ, Թյումենը շատ հետաքրքիր է, Սաբյանինի մայրաքաղաքն է, Սաբյանինի մայրենիք հայրենիքն է, շատ հարուստ նահանգի սաղ տուսովկեն ոչ միայն նավթային, այլ նաև մնացած ուրեմն ռեսուրսների Իրան տերութիկունքը ու իրանք ուզում են ինչ-որ մոդելավորված on-line ցույցեր անցկացնեն, ըստ որի իրենք ոչ միայն հարցականի տակ են դնում կորոնավիրուսի դիմակայման համար Ռուսաստանի Դաշնության ներկայիս ղեկավարության առաջադրած Միշուստին Պուտին, իրենց առաջադրած ծրագրերը, այլ նաև առիթից օգտվելով ցանկանում եմ նամակ ուղարկել երաժշտություն, այլ նաև ուզում են հասցեագրեն այս մտածելակերպով սահմանադրական փոփոխությունների փաթեթը, այն փաթեթը ըստ որի Պուտինը կամ Պուտինի նշանակած մարդը կշարունակի իշխել մինչև որ համակարգը գա կանգնի այն մակարդակի վրա, որտեղ կա սեպտեմբերին հաստատված, եկող սեպտեմբերին որ պետք է հաստատվի բազմաբևեռ ուժային կենտրոններից կառուցված աշխարհ, այլ ոչ թե մոնոբևեռ։ Եվ Թուրքիան ասում է, քանի այս խաղերն է գնում Թուրքիայի ներսում, հարգելի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մենք ունենք հրաշալի հնարավորություն, որ S400-ներից ազատվենք։ Ու հետաքրքիր խաղ են իրենք կազմակերպում, որտեղ իրանք եթե Patriot-ը պետքա բերեն, իրանք պետքա S400-ը կամ չփորձարկեն, կամ ինչ-որ հետաքրքիր խաղեր տան։ Մի կողմից թուրքական ընդդիմությունը ասում է, որ գիտեք ինչ կա, հարգելի Էրդողանյան իշխանություն, եւ որ դուք դնում եք S400 համակարգերը, մարտկոցները դնում եք Անկարայում, այն ժամանակ երբ որ Իդլիբում թուրք զինվորներ են մահանում, մենք գտնում ենք, որ դա պատերազմ մղելու ոչ լեգիտիմ ճանապարհ է։ Դուք պետքա դնեք այդ համակարգերը Սիրիայի հետ սահմանի վրա։ Ռուսաստանի Դաշնությունը տվել է այդ համակարգերը Թուրքիային, որպեսզի երաշխավորի, որ երբեք S400 համակարգերը առհասարակ Մերձավոր Արևելքի տիրույթում չեն օգտագործվի ի վնաս ռուսական
զորքերի ի վնաս ռուսական գործողությունների ամբողջ տարածաշրջանում, որտեղ եթե նման բան եղավ, արդեն Ռուսաստանի Դաշնությունում օպոզիցիան է սկսում գլուխ բարձրացնել ու ասում է չի հասկացա, դու իբր թե Թուրքիային ջեբդ էր գցել, իբրև թե այդ բոլոր զինատեսակները, որ իրանց տրամադրել էր, իրանք չէին օգտագործելու մեր դեմ, բայց տեսեք, փաստացիորեն Իդլիբում իրանք օգտագործում են դա մեր դեմ։ Եվ հիմա ես քաշքշուկն ա գնում Էրդողանն ասում է եկեք այս 400-ները թողնենք Անկարայում, որպես ձեր բարիդրացիական կամք, որ դուք իմ դեմ հեղաշրջում չեք անի, patriotներն էլ ահլա ու սահլա բերեք դրեք Սիրիայի սահմանի վրա, որ գոնե երբ որ դուք ինձ եք պաշտպանում Իդլիբում իմ գործողություններում, որ ուզում եք ռուսներին բզբզեմ, սիրիացիներին, իրանցիներին բզբզեմ, գոնե ես զապադլո չմտնեմ, էլի ռուսական մարտկոցները ռուսի դեմ օգտագործեմ, ռուսը նախ գալու ինձ գյուլլի խոսքի Խոսքի խեք ուզում ինձ գյուլլի, էլի, ինձ ինչ վատություն եմ արել, լավ է ծառայում եմ ախպեր ջան, ինչ եք ինձնից ուզում։ Ու հիմա այս կորոնավիրուսի պայմաններում այսպես խաղ է ուզում Էրդողանը անի, որ սենց շահույթով ինքը սենց դուրս գա, ինքը ասում է, որ այդ գումարները, որ մենք արդեն վճարել ենք այս 400 մատկոցների համար եւ որպեսի գործարկենք էլ ինչ որ գումարներ պետք է ուղարկել 2.5 միլիարդ գեթը դոլարի տենց խոսակցություն ա գնում ասում եմ ես իմ ռեզերվները արդեն հյուծել եմ կորոնավիրուսի վրա ես ուզում եմ ինչ որ մի այսենց գումար եթե ինքը դիմի միջազգային արտարժութային ֆոնդին որպեսի այդ գումարը ձեռք բերի եւ այդ մարտկոցները գործարկվեն Եթե ինքը դիմի արտարժութային ֆոնդին դա նշանակում է որ ինքը այդ գումարից պետք է հատկացնի իր ռուսական կողմի հետ ունեցած պայմանագրի շրջանակներում ինքը չի կարա ոչ մի բան այդտեղ հերքի որ իրանն փող չունեմ որտեվ ռուսը կասի ախպեր նորը այսքան փող է ստացել բան ուր այդ փողը ուշեմ վճարեք էսյանն է ու ինչ անում Էրդողանը Ամերիկայի Միացյալ Նահանգներին ասում է եկեք ես ձեր Federal Reserve-ից Federal պահուստներից հա ստանամ այդ գումարը ու այդ դեպքում ռուսական կողմը չի կարողանա պահանջի որպեսզի ես ինչ որ գումար դնեմ այս 400-ը գործարկելու համար կասեմ այդ փողը ամերիկացիքի փողն է կսպասես մինչև փողով բանով տեղը ընկնեմ դզվեմ հետո նոր ես քեզ կվճարեմ արդեն լեգիտիմ միջոցներից Այ այս խաղն են իրանք հիմա Ռուսաստանի Դաշնության հետ խաղում то есть դա նշանակում է որ գումարը չի վճարվի դա նշանակում է որ մարտկոցները թեկուզ անգամ Անկարայում դրված լինելով հանդերձ չեն գործարկվի Իրանք կարողանան միմիայն գործարկվել, եթե այնպիսի ֆորս մաժորային շրջադարձային շահերի դաշտի վերաբաշխում լինի տարածաշրջանում, որ իսկապես արդեն հենա ամերիկացիները, չգիտեմ, ինչ որ դեմոկրատները հաղթել են, արդեն հեղաշրջում են անում Թուրքիայում, այլի Էրդողանը գնում փռվում է Պուտինի ոտերի դեմ, եթե Պուտինը հələ Մոսկվայում է նստած ու խնդրում աղաչում պաղատում է, որ давайте ես քեզ փողը, ես քեզ չգիտեմ ինչը, ստեղից կթալանի, Եմենից կթալանի, Լիբիայից կթալանի, որտեղից կթալանի, կբերի այդ փողը գցվի, կասի, որ այդ մարտկոցները давайте աշխատացնենք Ու ամերիկացիների հետ հիմա գնում է այս հետաքրքիր տորգը, որպեսի patriot համակարգները բերեն դնեն, ու ինչպես ես նշել եմ անցյալ շաբաթում, շատ կարևոր վերլուծական թուրք-ամերիկյան ուղեղային կենտրոնի մեծ հսկայական վերլուծական աշխատանքը կատարվել, մեծ ռեկոմենդացիա ուժայիններին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ըստ որի իրենք հիմնավորում են patriot համակարգների լինելիության խնդիրը տարածաշրջանում, հետևյալ թեզի հիման վրա։ Թեզը հետևյալն է, որ շատ մոտ ապագայում Խոսքի կող շապատ, եկող երկու շապատ, ճակի տրակի մայիսի վերջին, Իդլիբում որոշակի ռազմական գործողություններ լինելու են ընդդեմ զինադադարի պայմանավորվածությունների, այն աստիճան, որ ռուս-թուրքական այդ թղթային պայմանավորվածությունը փաստացիորեն այլևս համատեղ մոնիտորինգային ռազմական ոստիկանության ուժերի կողմից թուրք-ռուսական չի կարողանալու իրականացվել Ու կրկին բնականաբար ընդեղ Ասադը ուրիշ ճար չունենա, բացի գնա թուրքերի վրա հարձակվի, եւ եթե գա հարձակվի, Թուրքիան ուրիշ ճար չի ունենալու, բացի Իդլիբում մեծ սրացումներ ապահովելուց։ Եվ թուրքական հանրույթը ինքը արդեն բավականին դժգոհ է Իդլիբի այս ամբողջ գործընթացից։ Եթե Սիրիայի հյուսիս-արևելքում իսկապես ռուս-թուրքական հրադադարի պայմանավորվածությունը որոշակի աջակցություն ստացավ հանրային կարծիքի կողմից, Իդլիբի դեպքում իրանք ոչ միայն հոգնած են, այլ իրանք սենց արդեն, ուրիշ Էրդողան իրանք խոստացել է, որ ինքը սուլթանն է, ինքը չգիտեմ, մեծ Օսմանյան կայսրությունն է հետ բերում այս կոմենկոմ, համոպոզիցիան է օգտագործում դա իրադեմ, դե բաս սուլթանը, դա հələ դավայցի, էլի հələ մատ դգնա հələ մատ Իդլիբը բեր կպցրում է Զեսյանեյան, ինչ է ռուսից վախում։ Սենց
հետո թե կորոնավիրուսը թե պատերազմը տնտեսապես հյուծել են Թուրքիան ու ժողովուրդը արդեն այնտեղ կարող է սոցիալական բունտ լինի այդ դեպքում եթե պատերազմական գործողությունները ամերիկյան սցենարով իսրայելյան հրահրման պետքա Թուրքիան սրացնի Իդլիբի տարածքում ինքը չի կարող մերկապարանոց ձևով գնալ ինքը մենակ այսպես մտնի այդ ռազմական գործողությունները ռուսների հետ սխ քանդի ավերի ու եսի ինչեր անի նույնիսկ եթե Պուտին իշխանությունը այլ իշխանության չի Մոսկվայում բայց միևնույնն է ռուսական զորքը այնտեղ Սիրիայում է աստված չանի մենք դա Սերբիայի բան ունենանք արևելյան Եվրոպայի սցենարի 90-ականների ձևով բայց ամերիկան ուզում է հենց իմенно այնտեղ էլ բերի հասցնի այդ վիճակը այսօր կատարվում է դրա համար այդ նպատակով բայց ասում եմ պալյուբոմո ինչպիսին է լինի ռասկլադը այդ պահի դրությամբ պետք է անպայման լինի արևմտյան նատոյական ինչ որ լուրջ զինատեսակի արկայություն, եթե դուք ուզում եք, որ Թուրքիան կարողանա հաջողությամբ եւ ամբողջովին սիրուն բաշիկյարդմալ լինի ՆԱՏՕ-ի շահերի հետ տվյալ տարածաշրջանում, ուտեղ արդեն սահմանը կգնա ավելի հստակ ձևով կարգավորվելով հետեւյալ կերպ, որ փաստորեն կլինեն Patriot համակարգեր Թուրքիայի Սիրիայի սահմանի վրա, միևնույն ժամանակ արդեն իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները Bella Patriot համակարգները դրել է Իրաքի, Իրանի սահմանի վրա, Կուրդիստանի տերիտորիայում ու այդ ամբողջ գոտին կապած է մինչև այդ էլ խերով բարով, հա, եթե նայեմ հայկական Թավիշի Սորոս ազգիների եւ լիբերալոիդների, ռուսական լիբերոիդների բանի տակ ընկած էակներին, տեսլականը եթե հանկարծ Արցախյան հիմնախնդրի վրա էլ մեծ ճնշած ու ինչ որ տարածքների զիջման ստիպողական եսի ինչ արած լինի այդ իմենն է Իրանի հետ ունեցած ընդհանուր սահմանի վրա, հատկապես Արցախ-Իրան սահմանի վրա, այդ հատույթները հանկարծ դնեն ադրբեջանական տնօրինության տակ, ինչպես տեսնում եք, այդ դեպքում Ռուսաստանն այնտեղ ներսից քանդվելու պահերի մեջ ալնելու, հրաշալի առիթ լինելու, որպեսի վերջապես Իսրայել, Սաուդական Արաբիա, Թուրքիա եւ ԱՄՆ այս քարյակը հարցակում գործի արդեն Իրանի վրա, որտեղ այս շաբաթ եւս շրջանառվում է, ինչպես որ նախորդ 1.5 շաբաթվա ընթացքում է ներկայացրել, շրջանառվում է Անկարա-Թեհրան հարաբերությունների այսպես խզման հետին դրային այսպես հետաքրքիր process-ներ, այսօր արդեն ես թուրքական փորձագիտական համայնքում տեսնում եի այսպիսի հայտարարություններ, որ Թուրքիան միակ երաշխավորն է Իդլիբի տարածքում սուննիտական խմբերի գոյատևման այսպես ապահովման գործում ինքը եզակի է ու ինքը պետք է այսպես իր ասածի դրվածքը դնի ընդդեմ իրանական կողմի շիաների ռուսական կողմի այդ օսմանյան կայսրության փաթեթը որի գլխին պետք է լինի Սուլթան Էրդողանը ինքը իրականում հետամուտ է մի հետաքրքիր կոնցեպտի, ըստ որի ես այն Կոնստանտինոպոլիսի մասին լայվում ներկայացրել եմ, Թուրքիան ինքն իրեն գաղափարական առումով, որպեսզի կարողանա մուսուլման աշխարհի այսպես լավ աչքը, լավ մտադրվածությունները շահի, ինքն իրեն դիրքավորում է, ներկայացնում է որպես սուննիտական հոգևոր աշխարհի դարբնոց, արժեքների դարբնոց, ընդ որում բավականին շեղված ձևով քարոզչություն են իրականացնում սուննիտական մարգարեությունների, Ղուրանի մարգարեությունների առումով, որտեղ անգլալեզու, բայց արաբախոսի акցենտով ռոլիկներ են տարածվում YouTube-ում, ոնց որ ասենք մեր Հայաստանի ներսում Նիկոլն այդպես Պուտինին ծնկի բերեցի, բան չասած, այս որակի, շատ ցածր որակի, բայց այդ ցածր որակը ինքը իր թիրախային աուդիենսիան դա այդ 16-ից где-то մինչև 25, մինչև 30 տարեկան մուսուլման աշխարհի երեխեքն են, ովքեր մադրասաներում են այնտեղ կենտրոնական Ասիայից սկսած հարավ-արևելյան Ասիայից, կենտրոնական Ասիայով իջած Աֆղանստանով, մինչև Մերձավոր Արևելք, դրանք երկրներ են ու հասարակություններ են, որոնք առնվազն 4 սերունդ մենակ պատերազմ են տեսել ու իրանք ունեն սենց արական սերի ներկայացուցիչների ջահել անգործ լնգուլավազների մի ամբողջ բում, որ անելիք չունի, որոնք YouTube-ում նայում են այտենց թրքական ռոլիկներ, որտեղ ներկայացվում է, որ Ալլահը ուզել է, որ Կոնստանտինոպոլիսը լինի անպայման սուննիտական հոգևոր կենտրոն, հատկապես Այգիա Սոֆիայի կտրվածքով, որ Ղուրանը եւ այլ մեկնաբանությունները Ղուրանի նկատի ունեն շիիտական եւ սուննիտական որոշ ուղղվածությունների, որոնք թուրքական աշխարհիկ մեկնաբանությունների հետ որևէ աղերս չունեն, դրանք բոլորը սուտ են խոսում։ Թուրքիան պետք է լինի այդ կենտրոնացված իսլամական արժեքների ումմայի ստեղծման կենտրոնը եւ այդ իսկ պատճառով է Թուրքիայի ուսերին ընկած այս շատ տքնաջան մեծ այս
burden, ինչպես է հայերեն, այս մեծ բեռը, որ իրենք պետք է կրեն իրենց վրա այդ մեծ բեռը, որպեսի սուննիտական ումման վերջապես համախմբվի, վերջապես ինքը սենց իսլամի ժամանակակից էպոխա անցնի եւ իրանք այդ առումով սաուդիտները անգամ ձեն չեն հանում, որովհետեւ Թուրքիայի ռազմական գործողությունների գործոնը այս ներկայացրած խաղի դասավորվածության մեջ շատ ավելի կարևոր է, շատ ավելի ունակական Սաուդական Արաբիան, բայց ինքը կոնկրետ Սաուդական Արաբիայի պարադիզ լիքը պաստառներ է գողանում, որտեղ Սաուդական Արաբիան ինքն էլ է այդ նույն տեսլականով ստեղծվել ընդդեմ Իրանի։ Իսկ իրականում իսլամական աշխարհի քարոզիչները իրանք գտնում են Կոստանդինուպոլիսը ինքը պետքա վերադարձվի քրիստոնյաներին, այսպես հետաքրքիր տեսլականներ կա, իրենք չեն գտնում, որ իսլամի հիմնական նպատակը ամբողջ աշխարհին մեկ սուննիտական ումմայի ենթարկելն է, որ բոլորը պետքա միայն այդ մի իզմին հավատան, այդ մի իզմով ապրեն, որպեսզի աշխարհում լինի խաղաղություն, համենայն դեպս որպես քարոզչական գործիք, ինքը օգտագործվում է բավականին արդյունավետ ձևով, որովհետև այդ ամբողջ ջահելությունը անգործընկած, որոնք ընդ որում նավակներով, հազարներով, տասնյակ հազարներով, 100 հազարներով, արդեն 2011-ի պատերազմից ի վեր Սիրիայի դեմ անընդհատ արտահանվում են Եվրոպա, հատուկ այդ նպատակներով, որովհետև Թուրքիան հետապնդում է այդ սուննիտական կենտրոնը դառնալու, այդ բոլոր երիտասարդներին ինքը հույս է տալիս, այս դարի իր յենիչերներն են կարելի ասել, իրանց մամաներից, իրանց պապաներից կտրում է, ուրիշ ձևով, ուրիշ տարբերակով, ուրիշ իսլամ է ներկայացնում, իրանց դրա համար դուք այստեղ դուք չէ, մենք տեսնում ենք այստեղ, իրանք գալիս են մազերները շտկված, ջելած, իրանք ամբողջովին պատրաստ են, այդ այսպես կոչված փախստական կարգավիճակով ապրելուն, իրանց ուսապարկերում ամեն ինչով ապահովված, իրենք նույնիսկ ունեն իրենց շփման կետերը հաղորդակցության, որտեղ կա մզկիթ, այսինքն այնպիսի մզկիթ, որտեղ կա մի իմամ, որը այդ մուսուլման եղբայրների գաղափարախոսության կրողն է, եւ մուսուլման եղբայրները այս դարի օսմաններն են, որոնք ինչպես օրինակ բյուզանդական կայսրության դեմ արշավանք գործող օսմանների դեպքում արևմուտքից ստանում էին որոշակի ֆինանսավորում եւ խթանումներ, որպեսզի գան ու քանդեն այդ քրիստոնեական մեծ կուլտուրան, մեծ քաղաքակրթությունը։ Եվ դրա դիմաց իրանք ստացան այն առաջին անգամ Կոստանդինուպոլիսը, երբ որ թրկացավ, ասում են, տեսեք, մի անգամ եղավ, երկրորդ անգամ էլ է լինելու, այնպես որ դուք մատաղ արեք ձեր տղաներին այս պատերազմին, իրանք թող գան, իրանք թող կռվեն, մենք իրանց տեղ ենք տալու, դրա համար իրանց պետք Սիրիայի հյուսիս-արևելքը, հյուսիս-արևմուտքը, եւ դրա համար իրանց պետք Նախիջևանը, եւ դրա համար իրանց պետք եւ Արցախը, եւ նաեւ Հայաստանը, դրանք այն տարրերն են, որոնց հետ այդ քարոզչությունը իրականացնելով Թուրքիան բերելու եւ ապրացնելու է այս ամբողջ տարածաշրջանում, ու մենք այլևս չլինենք, որտեղ մենք ավելի գյոզալ մասա չենք, քան Բյուզանդիայի ժողովուրդներ, հա? Առավել ևս թվով էլ շատ չենք, որակով էլ իրանցից առավելություն չունենք։ Այս է իր ծրագիրը, ու ինքը այս ծրագիրը հետամուտ է իրականացնելու։ Ինքը շատ մասշտաբային է մտածում Թուրքիան այս առումով, Իրանը եւս մասշտաբային է մտածում, որտեղ Իրանը հետ գնալու տեղ չունի։ Իրանը եթե մեկ հատ հետ քայլ արեց, ամբողջ շիիտական մշակույթը վերանալու է, ջնջվելու է։ Այսինքն առհասարակ պատահականություն չէր, երբ որ Տրամպը հայտարարություն էր արել, որ եթե Իրանը այսպես անի կամ այնպես անի, մենք անպայման թիրախավորելու ենք ձեր մշակույթի օբյեկտները։ Այսինքն շիիզմի դեմ է սա գնում։ Շիիզմը դեմ է ամբողջական աշխարհը մեկ ումմայի վերածելու կոնցեպտին։ Եվ այդ առումով շիիզմը գտնում է, որ ինքը գաղափարապես շատ ավելի մոտ է իր մտածելակերպով արևելյան քրիստոնյա ժողովուրդներին։ Արևելյան քրիստոնեությունը եւս չունի այդպիսի տեսլական, որպեսի ամբողջ աշխարհին բերի մեկ ուղղափառ կամ ասենք մեր դեպքում առաքելական եկեղեցու մեկ հավատքի ամբողջ աշխարհը, հետո մենք նոր բոլորս այսպես լավ կապրենք ու մենք հանգիստ չպետք է նստենք մեր տեղում, քանի դեռ մենք մեր սրերն առած, մեր զենքերն առած ամբողջ աշխարհով մեկ չենք գնում ու բոլորին չենք մորթում, որպեսի հավատափոխ անենք։ Իսկ այդ օպերացիաները սուննիտական աշխարհը, մուսուլման եղբայրների գաղափարախոսությունից ծնված բազում շարավիղներով իրականացնում են նույն Աֆրիկայում, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներսում, նույն Եվրոմիության ներսում, Ռուսաստանի Դաշնությունում, դրա համար պատահական չէր, որ Էրդողանի խորհրդականը հայտարարեց, որ մենք այնտեղ ունենք 25 միլիոն մուսուլմաններ, որոնք պատրաստ են զենք վերցնելու եւ դուրս գալու ձեր դեմ։ Այս բոլոր սցենարները, որ ես ներկայացնում եմ, սրանք բոլորը ուժի մեջ են, քանի որ այս սցենարներին ծառայելու նպատակով է, որ այս բոլոր զանգվածային տեղաշարժերը այդ երկրներից, այդ ամբողջ երիտասարդ կռվելու, պատրաստ կռվելու ունակ հասարակության կատարվելը դեպի մեր երկրներ եւ այդ երկրների շարքումը նաեւ մեր հարևան Ադրբեջանը, որի հետ կիրթ ու գրագետ հարաբերություններ ուզում հաստատի այս տխմարագույն թավիշը։
Պետք է ամբողջ խաղը հասկանալ, թե ինչպիսի մեծ խաղ է գնում ու ինչպիսի վտանգավոր խաղ է գնում։ Ու խաղի նման դասավորվածության պայմաններում մենք ուխտավարի սկսենք ապրել կամրջի վրա, նշանակում է մենք բարձրացնում ենք պետականությունից զրկվելու մեր շանսերը, որովհետև քրիստոնեական աշխարհը այդքան էլ միավորված չի։ Եվ եթե նույնիսկ միավորված է, ինքը չունի տնտեսական եւ ռազմական ներուժով այդ միավորվածությունը հոգեվոր դաշտից կամ գաղափարական դաշտից փոխադրել ավելի գործարական դաշտ, որտեղ այդ սունիտական տեղատարապ այդ կործանարար ալիքը տարասվա անվանես դա կործանարար ալիք, կկարողանար դիմակայել, մենք չենք կարող դրան դիմակայել։ Մենք միմիայն կարող ենք, այսպես ասած, չեզոքություն քաղաքական պահպանելով եւ աբսոլյուտ միաբանվածություն պահպանելով, եւ շատ բարձր գոռալով Արցախյան հիմնախնդրի եւ դրա հետ կապված ցեղասպանության պահանջատիրության հիմնախնդրի վերաբերյալ մեկ ձայնով, մեկ մեսիջով հանդես գալու աշխարհի բոլոր ատյանների առջև, առանց հապաղելու։ Մենք մի վարքյան հապաղելու հնարավորություն չունենք, ժողովուրդ ջան, որտեղ այս խաղը զարգանում է, կորոնավիրուսը, բայց զորավարժությունները, զենքերի շարժերը, patriot համակարգների ներդնելը, Իսրայելում արդեն կոալիցիոն կառավարության կազմվել է այն նպատակով, որպեսզի երկրի ներսում ներքաղաքական քշուկներ չլինեն կորոնավիրուսի խնդիրը լուծվի, բայց արտաքաղաքական առումով իրենք միացյալ ճակատով բոլոր դիմադիր կողմերով հանդես գան մեկ ձայնով բոլոր հետ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանի ձեռք բերած վերաբնակեցված տարածքները լեգիտիմացնելով եւ Իսրայելինը հայտարարելով։ Դրա համար իրան կոալիցիա կազմել, հասկանում եք, իրար ատում են։ Նետանյահու Գանց իշխանությունները իրար ատում են, Էրդողանի օպոզիցիա իրար ատում են, բայց իրանք այս շրջադարձային փուլում համաշխարհային խաղերի դրության հասկանում են, որ իրենք կարող են հսկայական հնարավորություններ քաղել տարածքային ռազմավարական առումներով։ Իրանցից ոչ մեկ չի հայտարարի Նիկոլի պես, որ ապրիլի 24-ը այս ձևով տոնել է, ապացուցում է, որ ինքը երբ որ ասում էր կորոնավիրուսը ստեղծում է հրաշալի հնարավորություններ, ինքը սային նկատի ուներ։ Ոչ ոք այս պահի դրությամբ իր երկրի ներսում քաոս չի հրահրում։ Եվ մեկ կողմ են դնում իրենց թշնամանքները, այնպիսի քաղաքական հայացքների կրողներ, այնպիսի ճանապարհներ անցածներ, որ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան չհասկացվածության կամ Նիկոլը Սերժի դեմ էս ամեն ինչը խաղ ու պար է, ոչ մի բան է, կամ էր էլիտաները, մոսկովյան, մերձ մոսկովյան, ինչ որ էսիշ բանը չունես ինչի հետ էր, այդ ոչ մի բան է համեմատած այն տարբերությունների հետ, որ ունի Նետանյահուի կուսակցությունը համեմատած Գանցի կուսակցության հետ, դուք իրանցից լավ տղեկ չեք։ Մեծ հմտություն է պահանջում այդ ձեր հայացքները մի կողմ դնելը, այդ ձեր մի քիչ ավելի նեղ շահերի շրջանակներով մտածել, ես խորհուրդ չեմ տալիս, դուք հրաշալի տաղանդավոր մարդիկ եք։ Ու որոշ գործերի առումով հրաշալի գործունեություն եք իրականացրել, բայց ես ցանկանում եմ, որ մենք հասկանանք, որ մենք ունենք մնայուն ձևով այդ պետականամետության շկոլայի բացը լրացնելու այդ մեծ սինդրոմը։ Մենք պետք է այս առիթով կարողանանք իրենց կրկնօրինակելով թեկուզ թշնամուց սովորելով դնենք մեկ կողմ այդ բոլոր տարաձայնությունները հանուն Արցախի, հանուն այլևս վերանայվելիք Կարսի, Մոսկվայի, Սևրի պայմանագրերի։ Պետք է մտածել հանուն, ոչ թե ով ում դեմ ինչ ունի ու ես իմ ինչ, ու սաղազգը սկսի իրար ես իմ ինչ անել։ Նիկոլ, ես քեզ էլ է վերաբերվում։ Տղա ջան, քեզ էլ է վերաբերվում, այդ Տիգրան Ավինյանը ինչի սաղիդ վերաբերվում այս ամեն ինչը։ Եկեք նենց արեք համախմբվի ամբողջ ազգը։ Ու եթե Ռուսաստանի դեպքում այս քաշքշուկների մեջ իրանք ասում են, ով որ կարողանա հեծնել այդ հյուսվող բունտի ալիքը, նա էլ կիշխի։ Եկեք գոնե մի անգամ հայոց պատմության մեջ ասենք, որ ում որ կհաջողվի միավորել բոլորին, նա էլ կհեծնի այս մեր ազգային տեսլական ամբողջ աշխարհին լսելի դարձնելու այս նժույգը ինքը կկարողանա հեծնի։ Ու անդիմադիր դաշտը պետք է հատկապես միաբանված ձևով աշխատի։ Ու շատ մեծ հույս ունեմ, որ շուտով այս շաբաթ, եկող շաբաթ, չգիտեմ, ինչ որ sense բաներ կլինեն, որովհետև խայտարակությունը, կատարյալ խայտարակությունը ունենալ այսօրվա լայվը վարչապետի ինստիտուտի մակարդակով հաշվի առեք թե ինչպիսի արագությամբ են զարգանալու իրադարձությունները Ռուսաստանի Դաշնությունում
եւ ինչ արագությամբ է դավաճանելու Թուրքիան Ռուսաստանի շահերին Սիրիայում, հետեւաբար նաեւ Լիբիայում, հետեւաբար նաեւ Իրաքում եւ հետեւաբար նաեւ Եմենում, հետեւաբար նաեւ իր հարաբերություններում Իրանի հանդեպ։ Այս արագությունը, որով այս երկու իմ նշած կենտրոններում ամեն ինչ զարգանում։ Հիշում եք, ես մի անգամ լայվ էի արել, որ այդ օրը, երբ որ Իսրայելի իշխանությունը կոալիցիա կկազմի, այդ օրվանից է սկսելու պատերազմի տեսլականը դառնալ ռեալ։ Այդ օրվանից, ոչ դրանից առաջ։ Ու հիմա եղել է սա։ Ոչ ոք ձեզ չի սпасելու։ Ոչ ոք ձեր մանրախնդիր քաշքշուկների ավարտին չի սпасելու։ Ոչ ոք հաշվի չի նստելու ձեր մանրախնդրության հետ, թե դուք այս ինչի հետևից ինչ եք սենց խաղեր անում, այն մեկը նրա գլխին ինչ է այս ինչ սարքում, այս մեկը սրա այդ ինչի չունի, սրա կինը նրա կանոջ հետ ինչ առնի տալիք ունի, չեն նայելու, ժողովուրդ ջան, սաղս ենք ջնջվելու, սաղս։ Սիրիայի օրինակով մնալու է կեսի կես բուրը, կեսի կեսն է մնալու։ Ու սրա մասին է պետք օր ու գիշեր մտածել, այլ ոչ թե ով ումից ինչ լսարան տարավ մցրեց եսիմինչ, ինչ որ սենց դեբիլ սկրինշոթա մեսիջա եսիմինչային ապուշություններ։ Ինչա թե ձեզ թվում է աթոռի հոտ եք առել ու ձեզ թվում է դուք աթոռ եք վերցնելու։ Կամած իրար քաշքշեք մինչև այդ աթոռը հասնելու, հետո մինչև այդ աթոռը հասնելը կարող արդեն թուրքան դա նստած լինի։ Կամ ռուսը։ Այսքանը Կներեք, որ ես ձեով եմ խոսում, ես ոչ թե ձեզ բացասական պատկեր եմ ցույց տալիս, ինքը բացասական չի, ինքը ռեալ է, ինքը միշտ է այսպեսին եղել։ Աշխարհը եւ հատկապես մեր տարածաշրջանը միշտ է այսպեսին եղել։ Եվ մենք պետք է մեր պարտքը համարենք ուսանելու մեր տարածաշրջանի բոլոր բացթողումները, բոլոր առավելությունները, այն ամենը, ինչ որ կատարվում է այնտեղ, ոչ միայն նեղ մասնագիտական շրջանակներում, այլ մենք պետք է հասկանանք, ովքեր են մեր հարևանները ու ինչ է կատարվում մեր հարևան երկրներում մեր դեմ։ Այսքանը։ Ես ես մաղթում եմ շատ լավ, շատ զով, շատ բարի, գարնանային, գիշեր, երեկո եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ լավ բարձր տրամադրություն, շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ լսում եք, ձեզ հաճելի են իմ բացատրությունները, ինձ էլ հաճելի են ձեր մեկնաբանությունները։ Լիքը պաչիկներ եմ ձեզ ուղարկում, լիքը բարեմաղթանքներ, լավ եղեք, հաջողություն։